Բարև ձեզ, ոնց եք, լիքը ողջույններ ձեզ Մեկ վարկյան Host it and I will join you Scherzo in fido Scherzo in fido Ոնց եք, լիքը ողջույններ ձեզ, մերսի, որ միանում եք Վերլուծականը լինելու այսօրվա լայվը Հուսամ լավ է ձեր օրը, ձեր տրամադրությունը, այսօր շատ տարօրինակ հայտարարություններ են գնում, տարօրինակ հետաքրքիր զարգացումներ են, որոնք չեմ կարող անարձագանք թողնել, չնայած որ մտածում եմ այսօր տես լայվ չանեի, բայց պետք է, շատ պետք է, որովհետև հնարավոր չի չանդրադառնալ Նիկոլի այսօրվա հայտարարությանը, հայտարարություն չէ, երկար մեծ բլթոց լավաշին, որը պետք է, ինձ թվում է, պետք է всё-таки քննարկել, պետք է ներկայացնել։ Սա էլ հանդլն է երգում, no, հանդլի երաժշտությունն է, Ֆիլիպ Յարուսկին է երգում։ Լավ։ Այսպես, ուրեմն անցնենք գործի, այսօր հետաքրքիր, այսպես շատ ողջունելի են վերջապես բազում ստատուսներ եւ այլն, որովհետեւ այդ նախ երեկվա բացահայտումը, դրա մասին կխոսեմ, բացահայտում, որը ադրբեջանական մամլո միջոցներում է նշվել, այսպես կոչված գաղտնի էմիսարների մասին, գաղտնի հաղորդակցության մասին, երկու պետությունների միջև որի համար վստահաբար ոչ ոք փողոց չէր փակել, դրան կանդրադառնամ, մյուսը կանդրադառնամ այսօր Նիկոլը ինչի է ասենց խոսում, ինչ է նշանակում իր խոսքերի տակ թաքնված որոշակի մտքերի մասներ, շատ հետաքրքիր է, Եվ դրանից հետո կանդրադառնամ մի հետաքրքիր երևույթի, որովհետև երբ որ մենք տեսանք ուրեմն ուտեչկա ադրբեջանական մամլո միջոցներում, ես դեռ տեսնում եմ մեր հասարակության ռեակցիան, ես տեսնում եմ, որ իսկապես Ալիևի Ադրբեջանի հասցեին գնում է ճիշտ քննադատական ռեակցիան, հատկապես ընդդիմության կողմից, իմ կարծիքով այդ ռեակցիան շատ ավելի փափուկ եմ ես տեսնում, որովհետև այս երևույթների համար Все-таки արժե դուրս գալ փողոց ակցիա կազմակերպել, հատկապես որ այդ ակցիան պետք է բան լինի, էլի, պետք է լսվի այլ երկրների դեսպանների, դեսպանատների կողմից, մեկ վարկյան, sorry, Ինչու, որովհետև ուտեչկա եղել է միևնույն ժամանակ, ուտեչկա կարելի արտահոս կամ բան, եղել է նաև թուրքական մամլո միջոցների կողմից։ Երբ որ թուրքերը եւ ադրբեջանցիները շարունակաբար հայտարարում են, որ մեկ ազգ երկու պետություն են, հայտարարում են նույն օրվա ընթացքում նույն որակի նորություններ, նույն հոխորտանքով, երբ որ մակում եւս իրենց ելույթները ամբողջովին համակարգված է, ապա պետք է անպայման մեկի մասին խոսելիս անպայման արտահայտել մյուսի մասին համապատասխան մտքեր եւ եթե սպասում ենք ընդդիմության ստատուսներում հայտարարություններում, որ Նիկոլը էս ասի, Նիկոլը էն ասի, Ալիևին պատասխանի, անպայման պետք է լինի նման պատասխան Էրդողանի հասցեին։ Տեսնում եմ բավականին ուշացած եւ
պոկրտված այսպես ռեակցիաներ անդիմադիր դաշտից այս խնդրի առումով եւ տեսնում եմ շատ ավելի ակտիվ, ցավոք սրտի, ցավոք չէ, երևի Աստված այդպես ընտրել, Տարասովը օրինակ այս վերջին մի քանի օրերի ընթացքում 3-4 հոդվածներ է գրել, հատ առ հատ անդրադառնալով Ադրբեջանի այս կամ այն հայտարարությանը, նա դա անում է ոչ թե որովհետեւ Հայաստանի մեծ ընկերը, մեծ աղբերն է, մեծ չգիտեմ ինչն է, այլ որովհետեւ նա շատ իր օբյեկտիվ գնահատանքով եւ իր գործունեությամբ նա շեշտում է, որ Կրեմլը պետք է շարունակի այնպիսի գիծ, ըստ որի Մոսկվան տանում է զատ քաղաքականություն Բաքվի հետ, զատ քաղաքականություն Անկարայի հետ եւ չի ցանկանում, որպեսզի այդ երկուսի միահյուսվածքը վերածվի եւս մեկ նոր ճակատի արդեն Անդրկովկասում եւ Կրեմլը ստիպված լինի նույնքան մեծ չափի գլխացավանքի մասին մտածել արդեն իր այսպես մերձավոր հարևանությամբ, ինչպիսին որ ինքը դիմակայում է ներկայումս Լիբիայում, Սիրիայում, նաեւ Իրաքում, հատկապես որ թուրքական կողմի եւ արդեն իրենց հետ սերտաճած ադրբեջանական կողմի սպառնալիքները ռազմական զորավարժությունների տեսքով, դիվանագիտական հայտարարությունների տեսքով, հսկայական ինֆոդաշտի պատերազմի տեսքով արտահայտվում են ակնհայտ ռազմական գործողությունների սցենարի սպառնողականությամբ, իրենք մեզ սպառնում են պատերազմով եւ պետք չէ որպեսի ինֆոդաշտում միայն ակնհայտորեն լսվի ռուսական կողմի ձայնը, ընդ որում հայկական այսօրվա թավշյա երևույթների օրերին ձայն բարբառոն անապատի է հնչում այդ ռուսական ձայնը, ինչ որ sense շատ հարմարավետ բարձ կա երևի թավշյա իշխանությունների գլխի տակ, թավշյա հպատակների գլխի տակ, որ իրենք գտնում են, որ այս հետաքրքիր պատաչան, որ Կրեմլից փորձագիտական դաշտը կատարումը կարելի անպատասխան թողնել։ Այդ անպատասխանությունը ես չեմ կարող ընդունել։ Ես տեսնում եմ որոշ հայ փորձագետների ռեակցիաներ, ոչ հայկական պրեսաներում դա շատ կարևոր է։ Ռուսական անալիտիկայի այսպես տիրույթում եմ տեսնում, որոնք ինչ-որ sense շատ լոքշ նեյտրալիտետի մեջ են գտնվում, հասկանալի է, որ մերձավոր արևելքի մեր վերջին կոնֆիգուրացիան դրական է գնահատվել նաև հենց Տարասովի կողմից, այսինքն մերձկրեմլյան կողմերի կողմից, բայց դուք ինչքան էլ հայ փորձագետ լինեք, բնական է, որ դուք կհասկանաք, որ չեք կարող էլի ռուսական փորձագիտական դաշտում մի բան գրելուց լրիվ արհամարեք, ինչ որ իգնորի տակ դրեք, իբր թե տեսեք մենք մերձավոր արևելքում չգիտեմ ինչ արեցինք, it's not enough, հասկանում եք, Ռուսաստանն էլ է պետք, մերձավոր արևելքն էլ է պետք, եւ Իրանն էլ է պետք, այնքանով, որքանով Իրանը չի համագործակցում Անկարայի եւ այսօրվա Բաքվի հետ, պրոիրանական գիծը տանողներին ես շատ կցանկանայի փորձել վերլուծական ներկայացնել, բացի նրանից, որ դուք ասում եք Ռոհանին այսպիսի լեզվամտածողությամբ պատասխանեց, ուրեմն կամ շնորհավորեց սեպտեմբերի 21-ի տոնը, դա կարևոր չի, Կոկոլն է նստած Երևանում, թե ուրիշ մեկը, ինձ շատ հետաքրքիր է այն կոնֆիգուրացիան ձեր փորձագետների շրջանակներից լսել, թե ինչպես է, որ ամերիկյան այս արաբա-իսրայելյան հետաքրքիր կոնգլոմերատը ստեղծելով Թուրքիան եւ Իրանը ներկայումս հայտնվել են նույն նավակում, դիտարկվում եւ քննադատվում են հավասարապես, որպես հավասարաչափ բացասական ներազդեցություն ունեցող ռադիկալիզացված գործոններ ողջ տարածաշրջանում եւ այսօր արդեն Պաղեստինյան Ֆաթահի եւ Համասի միջև վարվող բանակցություններում երևում է այդ թուրքա-իրանական հետաքրքիր համակցություն, որը երևում է նաեւ թուրքա-իրանական հակադարձության շրջանակներում քրդերի դեմ, լինեն նրանք Սիրիայում, լինեն նրանք Իրաքում։ Այստեղ շատ նուրբ եւ ցավոք սրտի արագասլաց փոփոխություններ ենք տեսնում տարածաշրջանում, որտեղ իրենք են հենց այսպես Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրոատլանտյան ուժերը ուզում եք ասել կամ թեկուզ եւ Ռուսաստանի Դաշնությունը, բայց հստակ գծեր պարտավորեցնող տարածաշրջանը մերձավոր արևելքը եւ այնտեղ հիմա այդ գիծը շատ արագ է ձևավորվում։ Հասկանում եք, որ կողմ ենք մենք գտնվելու, որ կողմի հետ ինչպես ենք բանակցություն վարելու, որովհետեւ վերջի Իրանի համագործակցությունը մեզ հետ բխում է ոչ թե Հայաստանի հետ հրաշալի հարաբերություններ ստեղծելու առաջնահերթությունից, այլ Իսրայելի դեմ որոշակի ճակատ ստեղծելու առաջնահերթությունից եւ այս երկու էլեմենտների տարբերությունը պետք է հասկանալ։ Չկան այստեղ հավատարմություններ, որոնք շնային կույր հավատարմություն են պարտադրում,
այլ կա շատ հստակ եւ նուրբ արտաքաղաքական գիծ տանելու կարևորություն, որտեղ պետք է ամբողջ դիմություն, ընդդիմություն, իշխանություն, ընդդիմություն պետք է համապարփակ համագործակցությամբ վարենք հանուն մեկ ճակատի։ Մեր առաջնահերթությունը մեր Արցախի հողերն են եւ 2023 թվականին մեծ հարցականի տակ վեր գտնվելու պլանիրովկայի տակ հայտնված Արևմտյան Հայաստանի հողերն են։ Մեր առաջնահերթությունները պետք է սահմանված լինեն մեր կենսական պահանջներով, մեր հողային պահանջներով։ Այդպես է խոսում ողջ տարածաշրջանը։ Եվ մենք այդ շրջանակներից պետք է վարենք մեր ցանկացած ծրագիր Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության, նույն Չինաստանի եւ մյուսների հետ, որովհետեւ երբ որ մենք ենք մեր առաջնահերթությունը դնում մեր խնդիրներից ելնելով, մենք տեսնում ենք, որ Թուրքիան դա մեր հասկանում եք, այնտեղ որտեղ Թուրքիան է, մենք այնտեղ անելու ոչինչ չունենք։ Մենք այնտեղ կիսելու, պահանջելու, խոսելու ոչինչ չունենք։ Մենք Թուրքի հետ խոսալու բան չունենք, որտեղ Թուրքը մեր հետ չի խոսում։ Թուրքը մեզ սպառնում է պատերազմով, ու եթե Իրանը կարող է մանևրել այ պաղեստինցիների հարցում, ինքը Թուրքիայի հետ կարողանա ինչ որ շահ եւ օգուտ քաղել, դրա փոխարեն Թուրքիային ինչ տիրույթներ տրամադրելով քուրդերի դեմ, մենք նման մանևրերի հնարավորություն թուրքերի հետ հարաբերություններում չունենք։ Թուրքը մեր հողն է ուզում, մեր ջուրն է ուզում, մեր կանանց է ուզում, մեր երեխեքին է ուզում, Թուրքը մեզ ասում է ես թուրք եմ։ Թուրքը մեզ ասում է հայ ջան, դու թուրք ես, դու օսմանյան կայսրությունից փշրված կտրված մի բեկոր ես։ Եվ այս քաղաքականությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները վարում է Թուրքիային լուր համաձայնություն տալով, լուր է թղթի վրա եւ կամ հանդիպումներում լոբիստական, եթե մենք գնանք ամերիկյան գործիչների հետ խոսենք, լոբիստական որևէ քայլ կատարենք, որևէ ամերիկացի առաջնորդ չի ասի, որ ինքը ցանկանում է, որ դու նորից ցեղասպանվես եւ այլն, բայց նաեւ չի ասի, որ Արևմտյան Հայաստանը քեզ է պատկանում եւ ինքը ինչ որ միջանք գործադրելու է, որովհետեւ ինքը ձեզ կասի, որ իր առաջնահերթությունը թիվ 1 ինժիրիլիկի բազայի միջոցով թե Հարավ-Արևելյան Ասիայում, թե ամբողջ Մերձավոր Արևելքում եւ Մաղրեբում եւ Հյուսիսային Աֆրիկայում իր դրվածքը դնել է այնպես, որ Չինաստան եւ Ռուսի հետ կչերևա, մեր առումով Սևրի դաշնագրի, Լոզանի դաշնագրի Եվ նաև Արցախի խնդրի առումով մեզ շատ կարևոր է թե Ռուսաստանի Դաշնության եւ թե Չինաստանի գործոնը եւ նաև Իրանի գործոնը, բայց վերապահումներով Թուրքիայի առումով, ինչպես նաև այդ նույն վերապահումները, որ հանկարծ ուսեչկա չլինի, որտեղ պրոիրանական շարավիղներով թուրքական խնդիրը գա հասնի Մոսկվա, որտեղ Մոսկվայի հետ Թուրքիան հիմա ուրիշ ձևով է սկսում խոսել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջնախնդրությունը այն է, որ Վրաստան Ադրբեջան, Հայաստան, միևնույն ժամանակ, եթե կարելի է, ցանկալի է մինչև նոյեմբեր նույնիսկ, հայտնվեն ոչ ռուսական ազդեցության գոտում, դուրս գան ռուսական ազդեցության գոտուց։ Այդ է իր առաջնային խնդիրը, այդ առաջնային խնդրի մեջ չկա Հայաստանի Հանրապետություն, որը անկախ է, ունի իր էթնիկ, մոնոէթնիկ ազգային նկարագիրը, ժողովրդագրական, գոյաբանական խնդիրները լուծելու ցեղասպանության տարիներից ի վեր, առավել եւս Արցախի Հանրապետության անկախության ճանաչում գումարած Արևմտյան Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգները ներկայումս իր շահերին հետամուտ լինելով, հակաչինական, հակառուսական վեկտորով, չունի հայկական օրակարգ որպես այդպիսին։ Եվ այդ օրակարգը, ուրեմն ամերիկյան քաղաքական շրջանակներում մենք կարող ենք միայն ստեղծել, եթե Հայաստան, Արցախ, Սփյուռք բոլորը միահամուռ մեկ օրակարգով, մեկ ռազմավարությամբ են հանդես գալիս։ Ոչ այն խայտարակ փաստաթուղթը, որ հակառուսական հստակ բացեի բաց քաղաքականություն տանող աղքի Արմենչիկն է վարում ու դրանից իբրև թե ոգեշնչված ինչ որ Նիկոլ դուրս է գալիս, ինչ որ ռազմավարություն է գրում բարբաջում։ No. Այլ իսկապես համահայկական, որը ստացվում էր Սերժ Սարգսյանի մոտ։ Այսինքն այն, որ Սփյուռք, Հայաստան, Արցախ մեկ գծի վրա է եւ մենք կարողացանք Վիեննա, Սանկտ Պետերբուրգ պայմանավորվածություններ ձեռք բերել եւ ունենալ այնպիսի դեպք, երբ որ նույն Ալիևը այստեղ այնտեղ պատերի տակ լաց է լինում, որ իրեն սահմանափակում են, իրեն պարտադրում են Հայաստանի Արցախի Հանրապետության անկախության ճանաչում եւ այլն, դա ստեղծվել էր, որովհետեւ մենք կարողացել ենք համապարփակ մեկ քաղաքականություն ստեղծել։ Այնպես որ թող հանգստանան իմ լսարանում, թե ռուսի բացինկայի տակ պարկելու եւ այն պաչելու ուրեմն ջատագովները եւ թե ամբողջովին մեզ եվրոատլանտյան վեկտորի տակ կողելու հիմարները, որտեվ դուք չեք հասկանում, թե ինչպիսի վտանգավոր շրջադարձեր պարունակող իրադարձություններ են զարգանում Մերձավոր Արևելքում, որոնք խելացի ու հին ազգը պետք է որ ընդունակ լինի օգտագործելու որպես հնարավորություններ։ Այստեղ այնտեղ այս խնդիրներով բալանսավորելով Ռուսաստանի Դաշնության, արաբական պետությունների որոշակի խնդիրներ, նույնիսկ կամուրջ հանդիսանալով այդ երկուսի միջև գտնվող բացասական ինչ-որ կետեր լրացնելու համար, ինչպիսին եղել է հայ ռազմավարական թեկուզ խորհրդային տարիներին եւ դրանից շատ վաղուց առաջ,
Ռուսաստանի պետությունների համար լինեն ցարական թե խորհրդային, մենք շատ մեծ նախաձեռնողական, դիվանագիտական, հսկայական գործ անելիք ունենք եւ այնպիսի ռեսուրս, որը կերազեր ցանկացած Թուրքիա, ցանկացած Վրաստան եւ ցանկացած Ադրբեջան, բայց դրա մասին խոսել է պետք, այդ ուղղությամբ աշխատել է պետք։ Եվ Թուրքիան հասկանալով մեր այդ գործոնը եւ Ադրբեջանը հասկանալով մեր այդ գործոնը, մեզ այսօր բերել այս խամաճիկների դարաշրջանին է ներկայացրել, երբ որ մենք ունենք մեր սեփական Էլչիբեյը արդեն։ Մենք ստիպված պետք է այդ լուսաբանումները տանք։ Սա որպես նախաբան, որպեսի հստակ լինի իմ լսարանի համար, հատկապես նրանց, ովքեր մտածում են ես սրանն եմ պատկանում, նրանից ոչ մեկի չեմ պատկանում, ես իմ ազգին եմ պատկանում, եկեղեցում հավատքին, իմ Արարատ լեռանը։ Ես վեշ չեմ, որ ինչ-որ մեկին պատկանում, որ պատկանում է, դու գնացեք պատկանեք իրար։ Ով էլ որ վճարովի է խոսում, այդ ձեր խնդիրներն է, որոնք դուք չպետք է պրոյեկտեք իմ վրա։ Այն ինչ որ այսօր կատարվում է գլոբալ աշխարհաքաղաքական շրջադարձերում, պարտադրում եմ, որ մենք մեր դաշնակցային համաձայնություններից բխող բոլոր պարտավորվածությունները Ռուսաստանի Դաշնության հետ ուժային համակարգերում 100%-ով իրականացնենք քաղաքական ճիշտ վեկտոր ընդունելով ներքաղաքական դաշտում ոչ մի սորսազգի չթույլատրելով։ Դա մեկ։ Երկրորդը, այն ինչ որ մենք Եվրոմիության հետ վարում ենք բազմավեկտոր քաղաքականություն ամենևին չի նշանակում, որ մենք ունեցել ենք իշխանություն, որը ցանկանում է նստել երկու աթոռի։ Այն ինչ որ Հայաստանի Հանրապետությունն է վարում, դա դալիկոնի աթոռ։ Դա մանևրելու պահանջարկ է, որին դեմ չի Ռուսաստանի Դաշնությունը։ Այսինքն, երբ որ դուք այդեն շատ եք ռուսի բացինքի տակ մտնում ու իբր թե Սերժը փորձում էր մեզ Եվրոպայի տակ մտցնի, ինչ որ չգիտեմ, Եվրոպայտները Սերժը ամեն ինչ անում էր ինձ ոնց որ Պուտինն էր անում, no, ինքը վարել էր վարում է եւ կվարի Հայաստանի շահերից բխող, Հայաստան Սփյուռք Արցախ Երամիասնության շահերից բխող քաղաքականություն, եթե դուք իր ճառերին անդրադառնաք եւ իր գործունեությանը եւ առհասարակ ՀՀԿ-ի ստեղծման կոնցեպտին, դուք պետք է խուլ, քոր, անտեր, չգիտեմ, ինչ դանդալոշ, դեբիլ պետք է ալնեք, որ դուք չտեսնեք դա։ Այդտեղ է տարբերությունը, որ երբ որ դուք քաղաքական ինչ-որ որոշումներ կայացնում եւ ակցիաների եք գնում, որովհետեւ ինչ-որ մեկին ատում եք, այլ ոչ թե ձեզ օբյեկտիվ քաղաքական ուղղորդվածությունն է հետաքրքրում, այդտեղ մենք ունենում ենք շատ տարբերվող կարծիքներ։ Որովհետեւ դուք հիմա արտնացել եք ու մտածում եք, որ Սերժ Մերժելը սխալ էր ակազվույցը, ու մենք հիմա պետքա տանենք շատ ավելի հուշկու գիծ հանուն Արցախի բան ու սկսում եք քարոզել, որ սաղս գնացած բիրիկով մտնենք ռուսի տակ, այդ նորմալ չի։ Okay, ձեր ուղեղները ստուգ եք, ով որ փողով խոսացողա, փողով ճամբարա ներկայացնում, այդ ձեր խնդիրներն է։ Ես ձեզ ասում եմ, կա շատ գերակտիվացած մերձավոր արևելք, մեծ մերձավոր արևելք, որտեղ մենք ունենք հին հայկական, մեր մեծ հայք փոքր հայքի, հին դարավոր խնդիրը վերափաթեթավորված, վերաիմաստավորված, որովհետև այսօր աշխարհի խաչմերուկներում վերաիմաստավորվել է Մետաքսե ճանապարհի ամբողջ գործառույթային համակարգը, որով ապագա աշխարհի առնվազն մեկ դար մեզնից առաջ, մեզ ապագայից նայող այդ դարաշրջանի կանխորոշիչները այսօր որոշվելու են այդ նույն Մետաքսե ճանապարհի ամբողջովին, այսպես շահերի քարտեզի բաժանման ուղեծրում։ Մենք այդտեղ մեջտեղում ենք։ Եվ մենք թե Եվրոպա ենք, եւ թե Ասիա ենք։ Մենք թե հարավը եւ թե հյուսիսը կապող օղակ ենք։ Այդտեղ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում է, որ Ռուսաստանի Դաշնություն, Իրան Իսլամական Հանրապետություն չունենան որևէ կենթանի միջանցք եւ միաժամանակ համբ են անում։ Ադրբեջանը մտավ Թուրքիայի տակ, Վրաստանը դե ֆակտո մտածա Թուրքիայի տակ, նատոյական Թուրքիա ասելով նատո պատկերացրեք, Ամերիկայի նատոն է, Գերմանիայի նատոն է, Իրան շունն է։ Այդ շունը դեռևս բյուզանդական կայսրության փլուզումից առաջ որպես այդպեսին է ստեղծվել։ Ինքը պետք է քանդի, այդ Մետաքսե ճանապարհի այդ հարավային տոճկան ինքը պետք է քանդի հանուն արևմուտքի, որտեվ արևմուտքը չի կարում ինքը մենակով այդքան հասնել, ինքը չունի այդքան ռեսուրս, հա, ինքը ունի ֆինանսական ռեսուրս, ինքը փողը նախ տվող է, բայց քանդողը ինքը այդքան զինվոր չունի, այդքան ուժ չունի։ Հիմա ինքը զենք է տալիս, բայց զինվորը պետք է թուրքին լինի։ Ու թուրքը մեր դեմ է դուրս գալու, մենք ենք չկոտրվողը։ Եվ թե Ռուսաստանի Դաշնությունը, եւ թե Իրանի Իսլամական Հանրապետությունը, երբ որ մեզ ասում են, որ դուք ում հետ եք, իրանք թող այդ փոքր փաստաթուղթը Եվրոմիության հետ, որը ոչ մի բան չի բերում, բացի մի հետաքրքիր միջանցքից, որտեղ մենք ելք ենք ունենում դեպի մեր եվրոպական հայկական Սփյուռք, որից չգիտեմ Ռուսաստանում ում հետ ինչ պարտք ու պահանջի մեջ եք, բայց քանի որ մենք 100 տարի կտրված ենք եղել իրանցից, ձեր նմանների պատճառով մենք նորից կտրվելու ախորժակ չպետք է ունենանք։ Մենք պետք է իրանց հետ այդ կապը պաշտպանենք, այդ կենսական կապը։
որպեսզի այդ մեր արևմտյան Հայաստանի հարցը այնտեղ են պահանջատերերը ու իրանք ապրում են այդ պահանջատերերը ու կան դուք չեք կարա որոշեք ձեր գեղի բոստանի կուսակցությունով չգիտեմ ու քթածակից երեք առաջի օրը բսնած որ ակազիվիցա արևմտյան Հայաստանը մեզ համար այդքան է կարևոր չի թող գրողի ջանդամը գնան Եվրոպայի չգիտեմ ոչ Եվրոպայի հետ էլ համակարգված աշխատում ենք այնքանով, որքանով իրանք մեր սփյուռքի պահանջատիրությամբ զբաղվում են, որտեղ իրանք աննասունության պատճառով ա եղել, որ ես կոտորվել եմ, ու նաև այտենց Իրանի, Ռուսաստանի դեմ հաչալուց ոչ մեկի չեն օգտագործում։ Իմ տարածքը իրանք համար պոլիգոն չի։ Իրանք հետախուզական աշխատանքների համար պոլիգոն չի։ Ու մենք, այո, եվրոպական մշակույթի նախատատն ենք։ Ով որ կասկածում է, թե ինչի Զորիկը հելավ ասեց we are Europe, թե Եվրոպա, որ դրանց իբր թե խնդում եք Զորապ Մնացականյանի վրա, դա ապուշություն է, որտեղ մենք եվրոպական մշակույթի տատմերն ենք։ Այն մնացածի էլ մշակույթի տատմերն ենք։ Այդպիսին է մեր բնույթը։ Եթե մենք մեր ինքնությունը չենք հասկանում, մենք առավել եւս չենք իմանալու, մենք ինչ ենք իրանց տալիս։ Մեծ որ պրոստը որ քլնգեք էս ինչին, որովհետեւ Նիկոլի նախարարներիցը, այդ եզություն է։ Այդ չի նշանակում, որ իրանք ինչ ասում ու անում են սխալ է, ու իզդի շատ չեք էլի քլնգել, որ տենց հելնում եք, տենց խոսում եք։ Մենք երկուսն է պետք է պահենք։ Ու մենք պետք է ասենք, թե Ռուսաստանի Դաշնությանը, թե Իրանի Իսլամական Հանրապետությանը, թե Եվրոմիությանը, թե Մերձավոր Արևելքին, մենք ձեր հետ համագործակցում ենք այնքանով, որքանով դուք չեք համագործակցում Թուրքիայի հետ։ Այդ է մեր խնդիրը, դա մեր առաջին թիվ 1 գոյաբանական, ժողովրդագրական խնդիրն է։ Ու եղած տեղից, թե հողերի պահանջատիրության առումով, թե մշակութային ժառանգության առումով, թե այն ամեն ինչ որ մենք առաջարկում ենք այսօրվա աշխարհին, որպես երբևէ որևէ մեկի չգաղութացրած, չստրկացրած, որևէ մեկի հացին վայից չեղած ազգ։ Եվ մենք դրա ամբողջական իրավունք ունենք։ Ու ես հավատում եմ, թե ՄԱԿ-ի դրույթների, թե այդ համամարտկային արժեքների կոնցեպտներին եւ թե ժողովրդավարությանը, որտեղ դուք այսօր պոպուլիստական ինչ որ տենց գծեր եք գտել որպես ընդդիմություն կամ դիմություն, որ դուք տենց հենց այն ժողովրդի ականջներին սուտ ժողովրդավարության մասին ապուժ լապշաներ կախելով, ինչ որ տենց իշխանություն եք վերցնելու մի 10 տարի իշխեք, մի 20 տարի իշխեք, ձեր այդ մոտեցումը ձեզ պատմության էջերում այդ տենց անցողիկ սկվազնյաչնի է այսպես պահելու, ոնց որ այս անասունը գաստրոլյոր եք դուք մնալու։ Որտեղ որ խորը պետություն կառուցելու խորը պատմական նկրտումներ դրթումներ ունես, դու պետք է չվախենաս քո պատմական սաղանցյալի վեշմեշոկը վերցնես, լավ պարապես տրինաժորնի զալերը ոնց որ պետք է 5000 կիլոն այդ տարին այդ շալակես այսպես մեջքիդ առնես ու ասես ես այսօր կամ ներկա եմ, այս ամեն ինչին տեր եմ, ես սրա տակ չեմ կքել, ես սրանից չեմ հրաժարվում, կոկոլի պես, այս սաղ շատ է։ Իմ 8 տարեկան թորնիկը կարծում է, որ քանի որ հայ գրականությունը շատ հին է, ինքը չի կարողանում այդ ամեն ինչը սովորի, ուրեմն մեզ պետք է նոր սորոսական կանխորոշիչներ, չափորոշիչներ գրականությունում։ Երեխուտար տրինաժորնի զալ, տյոտյա ջան, թող գնա բարբա սովորի, թող գնա, չգիտեմ, քաշմաշ բարձրացնի Էսյանեյան։ Ու մուսերով չի էս պատմությունը, հելը գրադներդ քաշեք բոլոր նախարարություններից։ Մենք թե Եվրոպա եւ թե Ասիա, Եվրասիայի հանգուցային այս խաչմերուկում ենք։ Ու միշտ ենք այդպես եղել, այնպես չի որ նոր տակջուրը տվին, դուք նոր եք այս տակջուրը էլի հայտնաբերել, տիպը հələ ժամանակապետք որ սովորեք։ Ու ձեր եթե կուսակցություն եք դառնում, կուսակցություններ եք ստեղծում, please, աղաչում եմ, մի արեք դա, որտեղ դուք ուզում եք իշխանության գալ։ Համադրեք դա մեր ամբողջ մշակութային ժառանգության, մեր պատմության հետ։ It's nice, it works. It works for everyone else. Մի անգամ էլ փորձենք, մեր համար էլ այդ կլինի։ Մի ես ջայլ ջուլներին գցեք քուչեկը Facebook-ի, ստատուսներս կարտում ֆազերից գցում է։ Մի արեք այդ բաները, ու տիտիս ցիծոմիծո բաները տենց մի ավելացրեք, էլի բուտաֆորիա մի ավելացրեք ձեր վրա, եմ նու կերպարը տրեյլերներով չգիտեմ ինչերով, հեսա կահելնի, հեսա կասի, Facebook-ում մի ասեք։ Հոկտեմբերի 1, հոկտեմբերի 8։ Դուս եկեք խոսացեք, դուս եկեք հանուն հայրենիքի։ Ոչ թե հանուն կուսակցության։ Հայրենիքը կկանխորոշի քո կուսակցությունը ինչ տեսակ օդ պետք է շնչի արտաշնչի։ Մի վախեցեք ժողովրդի կողք կանգնելուց։ Որտեւ այս կատաստրոֆա է։ Ու մենք չենք դրա հեղինակը։ Մերձավոր Արևելքը ինքը այդպեսին է իր բնույթով, ու ինքը գալիս է։ Ինքը գալիս է ու չկա էլի որ հելնենք չէ, այսօր չէ, վաղը չէ։ Իրանք արտոնություն են խնդրել, արտոնություն հոկտեմբերի 8-ին անեն, հոկտեմբերի 8-ին Միշուստինն է քաղաքում ելնելու դրա համար։ Այն էլ կվերցնի կասի, քանի որ Միշուստինն ալնելու չեմ թողնում, այն մեկը հարսանիք ունի, այն մեկը չգիտեմ ինչ ունի։ Բա հայրենիքը ուր մնաց, երեխեք, ուր մնաց հայրեն, ում համար եք էս սաղանում։ Չեք ամաչում դուք ձեզնից։
չսստոչիշնի ինչ որ տենց հելակ մելակ հիմա вообще հելնելու բան է որովհետև հասկանում եք այսօրվա օրով ինչ որ մեկը գրի թե այս ինչ էր Նիկոլի Կրուզի թե այս ինչ էր պատասխանը ինչի չխոսած ես հույս ունեի որ կխոսայի ես կարծում եի որ ինքը եթե նույնիսկ սենց բան են անգրագետ են գոնե դավաճան չեն եթե դուք 20 տարի այս անասունի գրածները չեք կարդացել Կամ ինչի եմ ես արթնանում ու ձեզ Facebook-ում տեսնում, ինչպես փյուրքը ձեզ տենում Facebook-ում, որ ջնջեն սաղին են ջնջելու, Իրանի վրա հարձակվեն, սաղ համայնքը գնում է, դուք ինչի մասին եք մտածում, ձեր ուսերին է այս սաղ, հա, ու մենք իրավունք ունենք դրսից խոսալ, որտև ես դուրս չի, այն որ մենք ստեղ ենք է ձեր ներսն է արտացոլում, է ձեր պարակտվածությունը, իրար հետ լեզու չգտնելու գավառական, անկապ թուլայական ինչ-որ շնորհքները, ու անշնորհքությունը Դժվար այդ հասկանալը, դուք այսօր այսքան ժամանակից հետո, դուք ինչ-որ Նիկոլից ակնկալիք ունեք կամ չեք հասկանում, նո, դուք պետք է գնաք գյուղերով, շրջաններով, մարդկանց հավաքեք, ասեք մեռնեմ ես ձեզ, այդ շատ լավ է, որ դուք հանուն Ռուսաստանում մի կտոր մի փոր հաց աշխատելու համար հացադուլ եք անում, բայց այս հայրենիքը գնում է, որովհետև Նիկոլը սենց բաներ է ասել, ու դուք ասեք դա մարդկանց հետ շփվելով Ոչ թե ռոլիկներ սարքեք, որտեղ նոր կուսակցություն եք ստեղծում, չգիտեմ ինչ, վաղը իշխանությունը, որ գալու է վաղը, դուք այսօր ընդեղ եք, դուք ընդդիմություն եք, ընդդիմությունը պետք է վերցնի այդ ֆունկցիան իր վրա, պետք է գնաք մարդկանց հետ խոսակ։ Եկել եմ քեզ պատմեմ, Նիկոլը Ղարաբաղը հանձնում։ Ղարաբաղը հանձնվեց, հանձնվում է Հայաստանը, Հայաստանը հանձնվեց, ձյաձյա ջան, ծոցա ջան, երեխեք ջան, դուք չունեք հայրենիք։ Մեր ամբողջ երկիրը գտնվում է սահմանադրական կարգի խախտմամբ իշխանազավթած, սորոսական, արևմտամետ, ապուշ հայբան անասունների ճիրաններում, որոնք պրո-թուրքական քաղաքականություն են վարում։ Այդ իսկ պատճառով առաջին կետը, որին ես անդրադարձել եմ, երեք ես Հաքին Ազի քննադատումը կատարել եմ, նախ եւ առաջ, ես ոչ թե Արսեն Խառատյանից եմ հերքում պահանջում, ինքը այդքան չկա, որ իրանց ինչ-որ մեկ ինչ-որ բան պահանջի։ Ինքը գործիք է, ցանկացած սորոսական ամբողջ Կանդր-Կովկասում Եվ ոչ միայն։ Իրանք գործիք են, դու գործիքից չես կարող ասես, հել եսի ինչ ասա, որտեվ գործիքը գործիչ չի։ Գործիքին այդ պաշտոնը տվել է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը իմացել է, որ ինքը գործիք է։ Նիկոլ Փաշինյանը որոշել է ունենա այդպիսի խորհրդական։ Նիկոլ Փաշինյանը իր խորհրդականի պաշտոնից հանել է, որ ինքը կարողանա այդ էմիսարությամբ զբաղվի։ Ու սա ես ասում եմ ոչ թե որովհետև ադրբեջանական պրեսան է գրում, այլ որովհետև ես գիտեմ ինչպես է աշխատում ամերիկյան լոբին սույն տարածաշրջանում։ Ինչու, երբ որ գալիս է սույն տարածաշրջանին, թե դեմոկրատների եւ թե հանրապետականների լոբիստական գիծը ամբողջովին համընկնում է գերմանա-անգլական եւ նույնիսկ ֆրանսիական որոշ չափով նավթագազային էներգիա դիվերսիֆիկացման քաղաքականության հետ եւ ինչու իրենք այդ էմիսարների ոճով են աշխատում։ Ես դες որքան ժամանակ ներկայացնում էի, ինչպես են փորձել պաղեստինցիներին համոզելու գալ բանակցությունների սեղանի շուրջ Տրամպի փեսայի կազմակերպած դարի գործարքի համար, որտեղ եղել են Բահրեյնի, Սաուդական Արաբիայի, Օմանի, Քաթարի, Թուրքիան էլ այնտեղ ներկա եղել, Էմիրատների եւ այլն, Եգիպտոսի, որոնք բոլորը առաջարկել են 50 միլիարդ դոլարի Փուլային զարգացմամբ տարբերակ, որտեղ պաղեստինցիները մոռանում են իրենց անկախության խնդիրը, մոռանում են 4 տարով, սկսում են զինաթափվել, ներս են թողնում իսրայելյան բանակի անվտանգության համակարգի աշխատակիցներին, ներդրում է կատարվում բուն պաղեստինյան տարածքներում 15 միլիարդով, իրենք ճանաչում են այդ պաղեստինյան տարածքներից 67 թվականից ի վեր Ընդհանուրը պաղեստինյան ներկայիս տարածքների 30%-ի նկատմամբ Իսրայելի պետության սուվերեն իրավունքը, այսինքն դա դառնում է Իսրայել, այդ անվտանգությունը իրականացնելիս այնտեղ գալիս են ավելի նոր վերաբնակիչներ, տարբեր աշխարհի տարբեր երկրներից, հա, հрьяաներ։ Պաղեստինցիները ապրում են իրենց հետ, 15 միլիարդ դոլարը ներդրվում է բուն պաղեստինյան տարածքներում, ինչ որ բաներ կառուցելու, մնացյալ գումարը ներդրվում է որպես կառուցվեն նոր ճանապարհներ, ենթակառուցվածքային համակարգեր, այդ թվում նաև նավթամուղներ, գազամուղներ, Եգիպտոսի հետ, Հորդանանի հետ, որպեսզի Պաղեստինը կարողանա կապվել այլ երկրների հետ, այսինքն այն հեքիաթները, որոնք խոստանում են Արցախին եւ Հայաստանին, որ դուք փուլային տարբերակով զորքերը հետ քաշեք,
այս ինչից հրաժարվեք, այն ինչից հրաժարվեք, համակեցության կարգով թուրքերը 1 միլիոն կգան համակեցությամբ ապրելու 150,000 հայերի հետ։ Մենք դրա դիմաց ճանապարհներ բաներ կկառուցենք, 4 տարի իրար հետ կապրեք, կաշխատեք, 4 տարի հետո կգնաք ինչ-որ ռեֆերենդումի, որպեսզի արտահայտեք ինչպիսին եք ուզում տեսնել ձեր երկիրը, ինչպիսի սուվերենություն, ինչպիսի կարգավիճակ իրավական։ Եվ այս ծրագիրը որպեսի իրականանա, եւ այն, որ այսօր դուք տեսնում եք Իսրայել, Էմիրատներ, համաձայնություններ, Իսրայել, Բահրեյն համաձայնություններ, շուտով դուք կլսեք նաեւ Սուդանի մասին, դուք կլսեք Օմանի մասին, Սաուդական Արաբիան եւ Քուվեյթը կսպասեն ամերիկյան ընտրություններին դրանից հետո կերևա, բայց այս ամբողջ զարգացումները իրականացվել է գաղտնի էմիսարների գործունեության միջոցով։ Այդպես է գործում Վաշինգտոնը։ Այսինքն թղթի վրա կամ մեր պաշտոնական նորություններում մենք երբևէ չենք տեսել, թե ինչպես է նախապատրաստվում հողը, օրինակ Ջարեդ Քուշների կազմակերպած Բահրեյնում անցկացրած մեծ կոնֆերանսից առաջ, որտեղ գալիս են այդ պետությունները եւ իրենց ներկայացուցիչները եւ ասում են, որ իրենք այսքան գումարներ են ներդնելու այսինչ տեղում։ Okay? Մենք դա չենք տեսել։ Մինչև որ այդ թուղթը հասունանա, մինչև որ երաշխավորվի, որ այդ բոլոր մարդիկ գալու են ներկա գտնվեն, որտեղ իրանք հոպարապտե չեն գալու բազարանին, իրենք գալու են, որ ստորագրեն ինչ-որ բանի տակ։ Ու քանի որ պաղեստինցիները մերձավոր արևելքի սրտում են ապրում, իրանք շատ լավ գիտեն գլուխ սարքոցի գործերը ոնց է կատարվում։ Դրա համար պաղեստինյան հատուկ ծառայությունները իրանք էլ ունեն, իրենց ստորաբաժանները եւ այլն, իրենք այնպես են արել, այսինքն եթե Արցախը խելք ունենար, հա, ունի Արցախը խելք, չեմ ասում չունի, բայց այսքան պարակտվածության փոխային իրանք այնքան պետք է անեն, երևի արել են արդեն, բայց երևի Հայաստանն էլ կարելի ասել, Հայաստանն էլ նենց պետք է աներ, որ գլուխ սարքոցին ներկա չգտնվեր։ Պաղեստինցիները նենց են արել, որ այնց ոչ մի մարդ, ոչ մի այս ոչ պաշտոնական հանդիպումներում, ոչ մի էմիսար, ոչ մեկի հետ, ոչ մի բան, ոչ մի թաքուն խոսակցություն։ Մեկ պաղեստինցի գործարար, այն էլ Սաուդական Արաբիայի էգիդայի տակ գործող այնտեղ փողեր սարքած այս կոմենկոմ, ինքն է հայտնվել Բահրեյնի այդ քննարկմանը, իրան են ուզում ուղարկեին տենց իրանց մեջ բուզատինա բան է, էլի տենց որ գնա պաղեստինցիների հետ բանակցի Բահրեյնի այդ ժողովից հետո, հենց ինքնաթիռից իջել է, իրան կանդալել են, ասել են հարկերը չես վճարել, տարի գցել են բանդ, այսքան բան։ То есть այդ երկիրը տենց է։ Հիմա Մյուս կողմից մենք տեսնում ենք, չէ, Էմիրատների եւ Իսրայելի միջև համաձայնագրերից հետո ինչպես է անդադ նշվում, որ Իսրայելի հատուկ ծառայությունները Էմիրատի հատուկ ծառայությունների հետ համակարգվելով, ասենք ինչ որ Վաշինգտոնից ուղարկված էմիսարի աշխատանքի միջոցով հանդիպում են ունեցել Հորդանանում, հանդիպում են ունեցել եսի Մինչում։ Դա նորմալ է։ Ու սորոսական կազմակերպությունները, օրինակ միջազգային ճգնաժամային խումբը, իրանք Թիֆլիսում են իրանց օֆիսները դնում միշտ, որպեսզի հենց այնտեղ ադրբեջանցիներ ու հայերը իրար հետ հանդիպեն, որովհետև երկու նախագահների օրոք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյանի օրոք, ծիտնիր թևով օծնիր պորտով, չեն կարողացել Հայաստանի տարածք մտնել, հանդիպումներ ունենան, դա անհնարին է եղել։ Համակարգվել է դա բանակցությունների գործընթացի հետ միասին եւ այլն։ Այդտեղ պետքա նայեք բանակցությունների պատմությունը, ում ականջները սենց բաներից ցավում է, Մելիք Ադամյան փողոցում ՀՀԿ-ի գրասենյակի տեղը գիտեք, գնացեք մտեք, ուղղակի հարցեր տվեք Արցախի բանակցությունների եւ այլնի մասին։ Բայց այն, որ Նիկոլի էմիսար գոյություն ունեցել է որպես այդպիսին, ու գնացել է բանակցությունների որպես այդպիսին, ոչ պաշտոնական դիրքում որպես այդպիսին, դա նորմալ ամերիկյան, այսպես չերեզ էմիսարներ, գաղտնի կարիդորներով աշխատելու գործընթաց է։ Դրա հիմնական նպատակն է Ադրբեջանին, Վրաստանին, Հայաստանին համաժամանակյա կարգով դուրս բերել ռուսական ազդեցության գոտուց։ Փակել բոլոր ռուսական ռազմաբազաները կամ հնարավոր որևէ պաշտպանական կամ անվտանգային համակարգի որևէ տարի արկայության հնարավորությունը ամբողջ այդ երեք երկրներում միասին վերցրած։ Դա է եղել պատճառը, որ իրանք այսենց ներդրվել են գունավոր հեղափոխության մեջ եւ այլ, այնպես որ ես ոչ թե Հաքին Ազին վստահում եմ կամ Ալիևը եսիմինչ, բայց քանի որ մեր բաբյորները, մեր խամյակները, մեր հայվանները, հա, իրանք լիբերալան ասում են, իրանք պաղեստինցիների
դարդը չեն կարդացել, չեն հասկանում ինչ է կատարվում, գլուխ սարքոցին ոնց է ալնում։ Իրանք չեն հասկանում, որ մենակ մի օրենք կա, ուժեղի դեմ միշտ էլ թույլն է մեղավոր։ Սրանք իսկականից հավատացել են, որ թուրքերի հետ իրանք այտենց գյոզերով կարան այտենց հաշտություն էսյանեյան, ու որ իրանք եթե ռուսից պոկեն Հայաստանը ու առհասարական Կովկասը այդպիսի մեծ ավանդ շնորհելով արևմուտքին, արևմուտքը այնպես կանի Թուրքիայի հետ իր հարաբերություններում, որ հայերին վերստին չկոտորեն։ Այդ է տարբերությունը հասկանում եք, այսինքն այնպես չի, որ ես թուրք չեմ սիրում կամ չեմ կարում Թուրքիա, ես թուրք չեմ սիրում, no sorry, այդ մեկը հետ եմ վերցնում, բայց ես թուրքերի հետ էլ կարամ խոսամ, չգիտեմ ինչի հետ էլ, ես խնդիր չունեմ, բայց ոչ թե իմ երկիր մտնի, ոչ թե այս ձևով, թուրքը ինչի պրոբլեմ ունի, որ ես ռուսական ռազմաբազա ունեմ սահմանի վրա։ Ուզում եմ պրոբլեմը վերանա, Սևրի դաշնագիր է ուզում վերանայի, Լոզանի համաձայնագիր իրան դուր չի գալիս, օքեյ, ասում ես sorry, որ քեզ սպանել եմ, այս հողը քեզ վերցրու, էլ չարություն չեմ անի։ Ես էլ ասեմ, հա, արի դե հիմա աշխատենք նենց, որ ուրիշ երկրի ազգի բանը մեր տարածքում չլինի, բայց նույնը դու պետք է անես, որ քո տարածքում է չլինի։ Սենց բաներ կա։ Ու այս տղաներին, աղջիկներին, թավշի այս անասուններին, հայվաններին վերցրել 10-15 տարի ուղեղալվածք են արել, գցել են թուրքերի ադրբեջանցիների բունը, ու իրանց թվում է իրանք պաղեստինցիներից ավելի տենց ջոգող տղեկ աղջիկեք են։ Իրանց թվում է, որ իրանք քրդերից ավելի ջոգող տղեկ աղջիկեք են, որ քուրդ ազգերը, ցեղերը, մինչև ատամները զինված, իրանց առաջնորդներով, գեներալիտետով, մինչև հիմա պայքարում են այդ թուրքի դեմ, տղաներ եւ աղջիկներ, այդ քրդերին արևմուտքը այնպիսի խոստումներ է տվել, այնպիսի ներդրումներ է կատարել իրենց բնակավայրերում, դա լինի Սիրիա, դա լինի Իրաք, նույնիսկ Թուրքիա, նույնիսկ Իրան, որ դուք կերազեք, դուք այտենց գումարներ լսեիք, դուք գիշերները չէիք քնի, բայց միևնույն է, Թուրքիան էլ իր դիրքում է եւ ինքը ունի իր հստակ գեոքաղաքական գիծը, այն է մեծ Թուրքիա ստեղծելը։ Եթե դուք մտածում եք, որ կարող է դեմոկրատները կամ հանրապետականները գան բզբզան Էրդողանի տեղը գա Էրդողանը, ասենք, այտենց իշխանությամբ, Էրդողանի տեղը Գյուլենը գա, Գյուլենի տեղը Դավութ Օղլուն լի, Դավութ Օղլուի տեղը Գյուլը լինի, Գյուլի տեղը չգիտեմ, այնտեղ դաժե բաները ինչ անուն են քրդական առաջնորդը դեմոկրատը լինի դաժե Թուրքիայի ռազմավարությունը չի փոխվում իր աշխարհագրական դիրքը ու իր բնույթը իրեն թելադրում է որ ինքը անընդհատ պետքա բացի դեպի կենտրոնական Ասիայի ճանապարհը որտեղ այդ մետաքսիա ճանապարհի համար է ինքն էլ առհասարակ Մոնղոլիայի չոլերից իջել ընկել Բյուզանդիայի քուչեքը որտեղ ինքը փող է սիրում ինքը խուճուճից ավելի շատ փող է սիրում ու ինքը ձեր նման անասուններին, ոնց ասեմ, դուք Թուրքիայի պատմությունը չեք ուսումնասիրել։ Ձեր նման դայախված անասուններին, քանի անգամ այն բանից արել ու հողը ոտի տակից արել այդ բանը անելու ժամանակ։ Թուրքը դա է։ Ու ես զարմանում եմ, որ պատմաբան մարդիկ են գնացել ընկել, այդպես դայախվել են Թուրքի դեմը ու հիմա իրանց այդ տնքոցները որ հաշտեցման տնքոցներ է Թուրքի հետ իրանք մեզ փոխանցում են ասում են որ սա մեծ սեր է տարածաշրջանում մենք կարանք իրար հետ ապրենք եւ հաշտվենք եւ այլն բայց մի բան հիշեք որ այդ էմիսարին այնտեղ ուղարկելու Զադանյան հրամանը տվել է Նիկոլը որ այդ էմիսարին պաշտոնի է բերել Թիֆլիսից իջացրել նշանակել է Նիկոլն է իր հետ կոնտակտի մեջ Նիկոլն է իրան ասում ինչ անի Նենց որ Նիկոլը պետքա մեզ բացատրի թե ինչ է կատարվում Դանի հրապարակում Դանի բացեի բաց ինքը չի անում ինքը մամլո ասուլիս չի գումարում ինքը լայվ չի անում ինքը պատրաստ չի դեմ արդեմ նստելու երկրի բոլոր մամլո միջոցների լրագրողների առջև եւ պատասխանելու այդ հարցին ու դուք որպես ընդդիմություն պետք է հասկանաք որ բանը բանից անցել է որ այդ գետը մենք անցել ենք այդ Ռուբիկոնը մենք ոչ թե այդ գետում լողում ենք աչից ձախից աչ որ ցույց տանք որ մենք կանք եւ այլն այդ գետը անցել ենք արդեն Որս դες կապացուցում ոչ թե կապացուցում մեռան կապացուցելով առաջին օրվանից բայց ես ոնց ասեմ դուք իր տեքստը որ կարդաք Նիկոլի դուք ուրիշ բան չեք հասկանա բացի նրանից որ նրանք պայմանավորվել են անվտանգության դիմաց տալ հողերը այդ փաթեթային փուլային լուծումը ոնց որ Պաղեստինի համար ա եղել առաջադրված որ մենք սկսելու ենք ապրել թուրք փախստականների հետ այդ 1 միլիոնը գալու է իրանք իգիլականներ են ելնելու իրանք չեն ելնելու նորմալ մարդիկ խաղաղասիրության մասին խոսք գնալ չի կարող, որտեվ պաղեստինցիները ինչու չեն համաձայնվում իսրայելցիների հետ, ինչու չեն թողում այդ գործարքը, որ դրսից այդտեղ սիրուն է երևում։ Բացի նրանից, որ Օսլոյի պայմանավորվածությունները ավելի լավն են,
հա, երկու պետությամբ լուծում այսպես կոչված միաժամանակյա։ Իրանք գիտեն, թե Իսրայելի անվտանգության եւ պաշտպանության համակարգը եթե թողնես Պաղեստինի տարածք, իրենք ինչպիսի սադրանքների են ընդունակ այդ 4 տարիների ընթացքում։ Երբ որ նայեք քարտեզը 48 թվականից մինչև հիմա, տեսնեք թե պաղեստինցիները որտեղ են ապրում, ինչպիսի քանակությամբ եւ հիմա ինչ է դարձել, դուք կհասկանաք, թե պաղեստինցիները ինչու որևէ իսրայելյան տար իրենց տարածք սկզբունքայինորեն թույլ չեն տալիս։ Ու իրանց ուշքը չի գնում թուրքի կամ պարսիկի համար, որտեվ իրանք նույն խելացի պրոգրեսիվ եւ այլն, ոնց որ բաներ է, էլի, ոնց որ հրեաները, տարբերություն չկա իմիջայլոց։ Իրանք հովհավ չեն, որ ոչ մի էմիսար չեն ուղարկում, ոչ մի, որտեվ իրանք գիտեն, որ այդ 4 տարին իրանք օգտագործվելու է իրանց ավելի սակավաթիվ դարձնելու համար։ Ու ասեմ ձեզ, այսօրվա մարդը, որ այդ հողերում ապրում է, կարող է տենց ռուսական պասպորտ տենա կամ չգիտեմ ինչ տենա, չոքերը թուլանա, հելնի թողնի գնա, ունդեղ թրքանա այդ տարածքները։ Բյուզանդիայի անկումից ի վեր տենց է այս սաղ քարտեզը թրքացել։ Այդ նույն ձևով թուրքը իր մեթոդը չի փոխել։ Մենք պետքա դրան հակադարձող ուժ դառնանք, ու շատ բարձրաձայն խոսող ու շատ հստակ։ Ես հիմա ձեզ կարդամ վարչապետ Նիկոլ Փաշինյանի այսօրվա հայտարարությունը, տնանք, ես ուրիշ բան եմ հասկանում, դուք ուրիշ բան, թե բոլորս նույն բանն ենք հասկանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարությունում ընդունել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանի գլխավորած պատվիրակությանը, որը Հայաստան է ժամանել պաշտոնական այցով։ Հանդիպմանը մասնակցում են Հայաստանի ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, խմբակցության քարտուղար Հակոբ Սիմիդյանը, վարչապետ Փաշինյանը հանդես է եկել բացման խոսքով, որում նշել է բլա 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 մեծարգո նախագահ եւ այլն, շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման համար Արցախում տեղի ունեցած ընտրություններից հետո սա նման ներկայացուցչական պատվիրակության առաջին այցն է Հայաստան, ուրախ եմ այս ավանդույթի համար։ Մենք նաև խորհրդարանների միջև գործակցության շատ մեծ օրակարգ ունենք, ընդ որում նկատի ունեն ոչ միայն օրենսդրությունների սինխրոնացում, այլ մենք ունենք անվտանգային ընդհանուր մարտահրավերներ ռազմավարական ընդհանուր տեսլական Եվ այդ ռազմավարական տեսլականը պետք է անընդհատ համակցվի, քննարկվի, ձևավորվի ընդհանուր ռազմավարական բովանդակություն։ Ես ուրախ եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի միջև գործակցությանը նոր լիցք է հաղորդվել եւ փոխվստահության շատ բարձր մակարդակ կա, ինչը իհարկե շատ հեշտացնում է մեր բոլորի աշխատանքը, նախադրյալներ ստեղծում դրա արդյունավետության համար։ Գրողուսև ջանդամուտ է հայվանի մեկը։ Ինչի տենց Արցախի ղեկավարություն կար, որ չէր կարողանում հետները աշխատել։ Ստեղել է էլի տենց իր այդ սպառակտողականությունը։ Գիտեք, որ տարածաշրջանում ցավոք բավական լարված իրավիճակ է հաստատված։ Ըստ էության մենք բանակցային գործընթացն արդյունավետ դարձնելու խնդիր ունենք։ Հա? Մենք? Եվ շատ կարևոր է արձանագրել, թե ինչն է խանգարում այդ գործընթացի արդյունավետ լինելուն։ Հապա, այս վերջին շրջանում Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է մեզ մեղադրել բանակցությունները վիժեցնելու մեջ այն տրամաբանությամբ, որ մենք արել ենք եւ անում ենք հայտարարություններ, որոնք անիմաստ են դարձնում բանակցությունները։ Այստեղ մի փոքրիկ ուղում ոչ միայն Ադրբեջանի ղեկավարությունը, այլ նաեւ Թուրքիայի ղեկավարությունը։ Եվ դա քո թողտվությամբ է եղել։ Ես ուզում եմ հստակ արձանագրել, հերիք արձանագրես, в общем, այս բաները չեմ ասել ըստեյությամբ եւ հստակ արձանագրում ենք, ոչ մի բան էլ հստակ չի արձանագրել սաղ կյանք։ Հայաստանի ու Արցախի դիրքորոշումը խիստ կառուցողական է։ Ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ես արել եմ աննախադեպ հայտարարություն մեր իրականության եւ ընդհանրապես հակամարտության պատմության ողջ ընթացքի համար, ասելով, որ Արցախի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Ադրբեջանի ժողովրդի համար եւ Արցախի ժողովրդի համար, ակնկալելով, որ այս հայտարարությունը անբարժեք արձագանք կգտնի Ադրբեջանի ղեկավարության շրջանում, ինչը բանակցություններում ճեղքում արձանագրելու մեծ հնարավորություն կտար։ Այսինքն դու բանակցության պատմությանը ծանոթացած չես եղել, դու այս Հավայի բանաձևը քո ուղեղի բոստանից հանել բլթցրել ես թուրքերին, որպեսի Սերժ Սարգսյան պատժես, որպեսի Ռոբերտ Քոչարյանին ինչ որ բան ապացուցես, որ իրանք Ղարաբաղյան կլան են, որ դու 20 տարի եզություններ ես գրելուց եղել իրանց հասցեին։ Ով ասել, որ լուծումը ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար։ Այսինքն դու բանակցությունների պատմությունից դու զրո ես, դու տուպիցա ես, դու դուբինա ես, դու չգիտես ապրիլյանը ինչի է եղել։ Այսինքն դու այն մյուս դյադյաներից ավելի լավ տղա ես, ու Ադրբեջանը քո հետ նստելի է ուրիշ ձև խոսա։ Իրանց համար պրինցիպի հայ չպետք է լինի տարածաշրջանում։ Դու ուզում ես ասես, որ դա մեր ղեկավարների զատյանա դա եղել,
Ղարաբաղցիք հենց այնց առավոտը զարթնել են, որոշել են թուրքը վատնա, հելն են գնան Գյուլեն։ Թե թուրքն է այդ նորացիստական բնաջնջում իրականացնում, բան, որից դու հրաժարվում ես։ Ու ինչ ես հրաժարվում, դու ինչ իրավունք ունես, դու բանակցությունների պատմությունում ինչ գործ ունես, որ մի հատ ճեղքում ես մտցնում։ Համար պետք է գունավոր հեղափոխություն լիներ, չէ՞։ Ասեն, որ իրանք վատն են, քխնեն, իսկ դու պուպուշ ես։ Դրա համար են, չէ՞, ամերիկացիները շոյում քո սարասնյակի գլուխը ու ասում են, որ սրանք որևէ կապ չունեն Արցախի ազատամարտի հետ, Արցախյան բանակցությունների հետ։ Ձեզ մենակ դրա համար է գովել արևմուտքը ու նաև թուրքը։ Ու մենք երբևէ չունենք մեր օրակարգում, որ որևէ լուծում մեր առաջնային ազգային խնդրի պետք է ընդունելի լինի Ադրբեջանի համար։ Մեր սահմանադրությունը մեզ ասում է եւ մեր հռչակագիրը մեզ ասում է, որ մենք միայն Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ Արևմտյան Հայաստանի համար ընդունելի լուծումների ջատագով ենք։ Թե մնացածի հետ ինչ կլինի, այդ մնացածը իրանց գլխի տեր ունեն, դու դա մի արա։ Նես չէ՞ էլի, որ դու տենց Ամերիկայից դառայել ու սենց լայեղ ես անում, գալիս ես մի թիքենը քեզ տամ, քեզ բան, այս ձևի խոսանք, բան, դու չունես այդ լոքշությունից։ Բայց ո՞րն էր Ադրբեջանի արձագանքը։ Այն էր, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվել բացառապես Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում։ Դա միշտ է եղել։ Ըստ էության այս հայտարարությունը նշանակում է հետևյալը, որ Ադրբեջանը որպես նախապայման առաջադրում է Ղարաբաղի հարցի կարգավորման մի բանաձև, որի էությունը 1988 թվականի ստատուս քվոին վերադառնալն է։ Հետևաբար հարց. ինչպես կարելի է կարգավորել որևէ հակամարտություն վերադառնալով նրա ակունքներին։ Այսինքն սա դուրս է տրամաբանությունից, որ որևէ հակամարտություն հնարավոր է կարգավորել վերադառնալով նրա ծագման իրավիճակին, այսինքն ոչ թե հակամարտությունը լուծել, բերել զրոյական կետի, այլ սկսել նոր հակամարտության։ Լուծումը զրոյական կետի չի բերում, Հայվան ջան, Արցախի ժողովուրդը հանրաքվեով որոշել է իր լեգիտիմ ապագան, որպես անկախ պետություն Ադրբեջանի տարածքից դուրս։ Մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը որևէ սպառնալիք, որևէ բան չունենք։ Այդ դու ես, որ այդ համաձայնություններից, հայտարարություններից, ռեֆերենդումի տվյալներից դու ես, որ հետդարձ ես կատարում, դու ես, որ գնացել ես 88 թիվ։ Թուրքը քեզ բերել է իշխանության, որ սիրուն թաթիկիցդ բռնի տանի 88 թիվ։ Ինչ իմաստ ունի որպես հակամարտության կարգավորման նպատակ ձևակերպել նոր հակամարտության մեկնարկը։ Սա իհարկե անդրամաբանական ապակառուցողական մոտեցում է, ես ուզում եմ ընդգծել, որ մեր բոլոր այն հայտարարությունները, այսպես ասած, ականջահաճո չեն Ադրբեջանի ղեկավարությանը, մեր համարժեք արձագանքն է նրանց արած ապակառուցողական հայտարարություններին, ընդ որում ուզում եմ էլի հստակ ասել, որ Ադրբեջանը փորձում էր բանակցային գործընթացի հիմքում դնել հետևյալ տրամաբանությունը՝ միակողմանի զիջումներ արեք, թե չէ Ադրբեջանն ուժային մեթոդներով կլուծի հարցը։ Մենք ամենասկզբից ասել ենք, որ Հայաստանի հետ պետք չէ ուժի եւ սպառնալիքի լեզվով խոսել, դա անիմաստ գործ է, որտեղ մեզ հետ այդպես խոսել չի կարելի։ Մենք շատ երկար եւ անձամբ եւ հեռակա եւ հրապարակային փորձել ենք այս դիրքորոշումները ներկայացնել, մենք ասա ես, դու ես այդ արել օպերատիվ կապի միջոցով, մեզ հետ պետք չէ սպառնալիքի լեզվով խոսել եւ շատերին թվում էր, թե սա ընդամենը հռետորաբանություն է, բայց հուլիսյան դեպքերը ցույց տվեցին, որ այնինչ մենք ասում ենք 100%-ով համապատասխանում է իրականությանը եւ ելի նույն կերպ խորհուրդ եմ տալիս չշարունակել նույն տրամաբանությունը, ու նույն տրամաբանությունը բերելու է նույն ախմախի մեկը թուրքը միշտ է ուզեցել այսպես իրավական հիմքերից մեզ զրկելով արդարացնել իր հերթական պատերազմական գործողությունը։ Ապրիլյանում վերջ էր դրվել նրա իմенно այդ վարքագծին։ Դու ինչ ես անընդհատ խոսում, մեր հետ սպառնալիքի լեզվով մի խոսեք, միակողմանի զիջումների լեզվով մի խոսեք, երկկողմանի զիջում ես ուզում ես քեզ անվտանգություն տան, այսինքն անվտանգություն կամ խաղաղություն հողերի դիմաց, այսինքն քո Լևոն Քյոփակի բանաձևը, տողատակերով ինչ ես գրում այսքան երկար պարագրաֆ, միանգամից գրի, Լևոնի սրտի բանաձևը, 97 թիվ, Լիզբոնյան փուլային տարբերակ, այն ինչ որ թրթրացնում է Բոլթոնի սիրտը, ասա պրծի ինչ ես ընկել դեգերումների մեջ, նաև հրապարակային եմ ասել, մեր դիրքորոշումը հետևյալն է, Ղարաբաղի հարցը չունի ուժային լուծում, այդ մենք բերել ենք այդ կետին, դու Վիեննայի Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները լիֆտում ջրելով, հնարավոր դարձրեցիր Տավուշյան մանևրելը Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից միաժամանակ։
Դու ես որ Ղարաբաղի ադրբեջանական համայն կոչեցյալին դրեցիր քարտեզին, դու ես որ հնարավորություն ընձեռեցիր, որ Թուրքիայում ստեղծվի Արևմտյան Ադրբեջանի վտարանդի կառավարություն, եւ դա լինի հիմնադրամ, եւ այնտեղ ներարկվեն լիք գումարներ, դու ես որ Հայաստանը ռուսաստանյան ծիրից դուրս բերելով եւ Ադրբեջանի հետ նման անիմաստ շփումների գնալով Ռուսաստանին շրջանցելու համար հիմնականում Ռուսաստանին իբր թե քացով չափալախակցնելու, տիպը ես առանց քեզ կարամ Թուրքի Բոստան մտնեմ իր հետ համաձայնվեմ, եզությունը, որտեվ Թուրքի ուզածնել դա է, դու հրաշալի հնարավորություն ես ընձեռել, որպեսի այն սեպը, որ ռուս-հայկական գործոններ խաղում պանթուրքիզմի առաջ խաղացմանը կասեցնելու ձևով, դու այդ հանեցիր այդ սեպը։ Ու ստացվեց իրար հետ ամուսնացած, սերտաճած Բաքու եւ Անկարա, որոնք համակարգված ձևով են։ Այս ամենը Թուրքիայի ծրագիրն է, այն ինչ որ կատարվում Արցախյան բանակցություններում, դա թուրքական օրակարգն է, դա նույնիսկ Ադրբեջանին չի։ Եվ դու ես դրա հեղինակը։ Դու ես մեր թշնամուն բերել, հասցրել այսքան մոտ մեր դռանը, դա դու ես արել։ Որտեվ քեզ թվացել է, որ դու կարաս Ալիևիդ համաձայնվես։ Հիմա, բայց ցավոք, այս պարագրաֆը կարդամ, որտեվ երկար բարակ զմբռլո խոսացել է ախմախը։ Ադրբեջանի ղեկավարությունը շարունակում է գնալ հին ճանապարհով, ավելացնելով նոր կոմպոնենտ, հապա վերջին շրջանում, եթե ուշադրություն եք դարձրել, ադրբեջանական լրատվամիջոցները, իշխանական շրջանակները, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նոր կոմպոնենտ է մտցրել քարոզչական արշավի մեջ, այսպես ասած, կոնֆիդենցիալ ինֆորմացիաների բացահայտում։ Ես ադրբեջանցի գործընկերներին խորհուրդ եմ տալիս չգնալ այդ ճանապարհով, որովհետև եթե մտանք այդ դաշտ, սկսեցին կոնֆիդենցիալ ինֆորմացիաներ տարածել, վախենամ, դրանից Ադրբեջանի ներքաղաքական վիճակը հուսահատորեն ապակայունանա։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս վերադառնալ կառուցողական դաշտ, չգնալ տրորված ճանապարհով, ես ակնկալում եմ, որ Ադրբեջանի նախագահը ի վերջո արձագանքի, ասելով, որ այո, բացականչական նշանով, ինքը համաձայն է, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի եւ Ադրբեջանի ժողովրդի եւ Հայաստանի ժողովրդի եւ Արցախի ժողովրդի համար։ Սա կնշանակի, որ մենք ունենք հնարավորություն ճեղքում արձանագրել, ասա մինի հեղափոխություն, մակրո հեղափոխություն, բանակցային գործընթացում։ Այո, ես համարում եմ, որ կա հնարավորություն դա անելու եւ Հայաստանն ասել է, որ մենք պատրաստ ենք լինել մաքսիմալ կառուցողական։ Հայաստանը չի ասել, դու ես ասել։ Հայաստանը դա ՀՀԿ է, ՀՅԴ է, ԲՀԿ է, հայ ազգ է, սփյուռք է, Արցախի գեներալիտետն է, հայոց բանակն է, դա մենք ենք Հայաստանը։ Հայաստանը քո թավշյա զոմբլով ոչխարների մասան չի, ու մեկ էլ քո սորոսնյակն ու աղանդավորներն ու ԼԳԲՏ-կանները։ Դու իրավունք չես ունեցել բանակցային գործընթացից հրաժարվելու։ Դու պետական դավաճանության ակտ ես գործել, մեզ պատերազմով սպառնացող պետության ղեկավարին անվանելով կառուցողական, բաց, անկեղծ, թափանցիկ, կիրթ, գրագետ։ Դա պետական դավաճանություն է։ Եվ դու դա արել ես, ասելով, որ ակնկալում ես դիմացինի կողմից նույնանման պահվածք, նա դրա խոստումը տվել է վերելակում, բայց քանի որ քո նման անասուն չի, որ տենց ամեն լիֆտերում, ամեն զոմբլոյի տված բան ինչ որ տենց երթում պահի, ինքը խաղացել է իր շախմատային խաղը, թուրքական ֆիգուրաներով։ Այն ինչը որ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Սփյուռքի հետ համակարգված աշխատանքի շնորհիվ, Արցախի հետ համակարգված աշխատանքի շնորհիվ հնարավոր չէր Ադրբեջանի համար, այսինքն թուրքական գործոնի ներմուծումը Արցախյան հիմնախնդիր եւ այդպիսով ամբողջ Անդրկովկաս եւ այդպիսով ՆԱՏՕ-ի գործոնի ներմուծում Անդրկովկաս, դու թույլ ես տվել այս քո քթից այն կողմ աշխարհը չտեսնելու, չհասկանալու, գեոքաղաքականությամբ չզբաղվելու, այն չընկալելու պատճառով եւ հետևանքով։ Դու ես այս ամենի հիմնական պատճառը եւ հետևանքները, որ մենք այսօր ունենք որպես հայ ազգ, եւս ունեն մեկ հեղինակ, այդ մեկ հեղինակը դու ես։ Դու իրավունք չունես փուլային տարբերակի շուրջ, վարես որևէ բանակցություն, որևէ կերպ գնաս որևէ էմիսարային գաղտնի պայմանավորվածությունների այն կողմի հետ, որը հրաժարվում է ընդունելու Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածություններից բխող իր բոլոր պարտականությունները։ Այդ փաստաթղթերից,
որևէ այլ փաստաթուղթ, որը մեր անվտանգության երաշխիք էր, մեզ համար ապահովում տարածաշրջանում, չի եղել մինչ օրս։ Եվ դու երբ որ հուսահատ, այնքան ընկած ես, այնքան վատ ես վարվել մեր նախագահների հետ, որ իրենցից ներողություն խնդրելու, հրաժարականդ գրելու եւ կոալիցիոն ճգնաժամային կառավարություն կազմելու փոխարեն, դու նույնիսկ այսօր Արցախի խորհրդարանի պատվիրակության հետ խոսելիս դիմում ես քո հուսահատության կոչերով Ալիևին, դու հասկանում ես, որ դու ի կորուստ քո ազգի գնացել ես ի շահ քո թշնամու գործարքի։ Ու դա է ըստ էության քո պետական դավաճանության քայլը։ Եվ քո ու Արսենի վարած այդ էմիսարային գաղտնի խոսակցություններում, ինչպես նաև Արսենի տված Ալ-Ջազիրյան այդ հարցազրույցում, ինչպես նաև մեր խեղճ ԱԳՆ-ի, որին դու այնքան ես խեղդել, ոնց որ արցախցի գեներալներին, որ անընդհատ ներկայացնում ես, իբրև թե դու քո աննախադեպով, դա թուրքերն են քեզ ներշնչել Սորոսի փողերով եւ ամերիկյան դեսպանի քո կնոջ ուսին տված այս շոյանքներով, որ իբրև թե քո աննախադեպը այն աստիճան աննախադեպ է, որ միակ ժողովրդավարություն ապահովող գործոնն է, միակ ժողովրդավարություն հաստատող ուժի գրավականն է ողջ տարածաշրջանում, որ քեզ թվացել է, որ եթե դու ժողովրդավարության տեսանկյունից խոսես, այդ գլոբալ, նեոլիբերալ, որակի fake, ինքը էրզած ժողովրդավարությունը, բայց դու տենց, ոնց ասեմ, այդ մարգարինը ուզում ես կարակի տեղ սաղացնես, յանում ամբողջ աշխարհի վրա քեզ տվել են այդ էյֆորիան։ Դու չես հասկացել, որ այդ էյֆորիան, որ քեզ տալիս են, դրա հետևում հսկայական կորպորատիվ շահ եւ գումար է աշխատում։ Հանձինս տրուբապրավոդների եւ գազապրավոդների, որ այդ լոբին, երբ որ միլիարդները դրել է տարածաշրջանում ու Lawrence of Arabia-ի օրերից թքած ունի հայ ազգի ժողովրդագրության եւ գոյաբանական խնդիրների եւ մշակութային ժառանգության վրա, ու չես հասկացել, որ քո էյֆորիան այդ ներդրման համակարգերից մեկն է։ Այդ լոբիզմը, որ այդ էներգիայի աղբյուրների դիվերսիֆիկացման ամբողջ կոնգլոմերատն է իրականացնում, ոչ միայն Անդրկովկասում, այլ դա նաև համակարգված է կենտրոնական Ասիայի մերձավոր արևելքի համակարգերի հետ, այդ հանգույցի աշխատանքի հետ, որ դու այդ տրուբեքի շուրուպներից ես հասկանում ես, այն որ մինչև այդ տրուբեքի վրա մի հատ հայկական շուրուպ չի եղել, Լևոնն է փորձել տես թռնի շուրուպ դառնել տրուբեքին, ու իրան լավ տղեկը փռել են ասֆալտին։ Հետո ինքը այդ լավ տղեկին սպանել է։ Բայց դու դարել ես այդ շուրուպը, այսօր իմ Հայաստանը, այդ գազային կարիդորի համակարգի վրա շուրուպ է դարել, քո պատճառով, դու ես դրա հեղինակը։ Ու քեզ թվացել է, քեզ փուլային տարբերակով կհաջողվի որպես աննախադեպ ժողովրդավար ղեկավար համոզել Թուրքիային, Ադրբեջանին այլ կերպ խոսել շփվել մեր հետ, ենթակառուցվածքային համակարգերը կկառուցվեն, ճանապարհները կկառուցվեն, երկաթգծային, օդային տարածքներ, համակարգված խողովակաշարեր եւ այլն, այդ սաղից դու էլ փայատերյանում թե կդառնաս։ Ու դու ինքան ազիզ ժողովրդավար տղա կլնես, որ արևմուտքը չի թողնի, որ հանկարծ թուրքը հայ բնաջնջի։ Էսա քո աղանդը, էսա քո հավատքը, սրանով զբաղվել, այս քարոզչությամբ զբաղվել, ամբողջ ճգնաժամային, միջազգային ճգնաժամային կազմակերպությունը, բոլոր սորոսավճար կազմակերպությունները ողջ Անդրկովկասում, բոլորը։ Համար պատահական չի, որ Ալիևը նրանց հետ այլ երկրներում համագործակցելով եւ իր լոբիստական դաշտը նրանց հետ համակարգված աշխատեցնելով հանդերձ արգելել է նրանց գործունեությունը բուն իր տարածքով, որովհետև նա գիտի, որ մենք ստեղ ժողովրդավարության համար չենք հավաքված, ինչպես որ իրաքցիները, ինչպես որ սիրիացիները, ինչպես որ այլոք լիբիացիները ժողովրդավարության համար չեն հավաքված, այնպես չի, որ այդ ազգերը ընդունակ չեն ժողովրդավարություն ստեղծելու կամ հասարակություն ստեղծելու, որտեղ հավասար կյանքի պայմաններ են։ Բայց նավթագազային քաղաքականությունը, որը պարտադրում է, որ էներգետիկայի հաջորդ գեոքաղաքական
փուլ դեպի էվոլյուցիա ապրող հասարակարգում, աշխարհակարգում որոշ պետություններ կարողանան մաքսիմալ ձևով ապահովել իրենց այս շահը որպես դոմինանտ դիրքում գտնվող գեոքաղաքական խաղ թելադրողներ, այդ մեծ ծրագրից, որը իրապես 100-200 տարի առաջ նայող մեծ ռազմավարությունը, ինչին քո քիթը չի հասնի, որտեղ քեզնից իշ դուս ա գալ 2050 թվի կապակցությամբ կտրվածքով այդ վասյուկիզմը, իրանց դեպքում դա լուրջ տրամադրվածություն է։ Երբ որ մենք նավթագազային արդյունաբերող կապիտալիստական շուկա ստեղծելու տենդենսից վերածվելու ենք ալտերնատիվ էներգիայի աղբյուրներ օգտագործող, էլեկտրոնային բատարեաներով գործող մեքենաներ, ամբողջ արտադրամասեր եւ այլն, մեկ այլ տեխնոլոգիական դարաշրջանի ենք անցնելու, ռեսուրսը պետքա փոխվի, մինչ այդ իրենք պետք է այնպես անեն, որ այդ նոր փուլում իրենց համար քաղաքակրթական մարտահրավեր նետելու ընդունակ տերությունները, որոնք են Չինաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, իսլամական աշխարհի շիիտական եւ սուննիտական իսկապես հոգեվոր արժեքների կենտրոն համարվող երկրները, որոնք նաեւ այսօրվա ռեսուրսի տերեր են, իրենք չպետք է ունենան դոմինանտ դիրք, այսինքն իրանք չպետք է ունենան այնքան ռեսուրս, ֆինանսական, նյութական, գաղափարական, ժողովրդագրական, որպեսզի այդ նոր էպոխայում, որտեղ նավթը պրծնելու է, հանկարծ իրանք կարողանան այլ արժեհամակարգային նոր մարտահրավեր նետեն ու դառնան իրանք դոմինանտ։ Ու պրծավ 3 տարի ամերիկյան սիրուն հեքիաթը about the American way of life։ Այս ամբողջը, եթե կոպիտ քո պլասկաստոպ ուղեղի համար բացատրեմ, Նիկոլ ջան, այս նրա համար է, որ այն, որ Չինաստանը այսօր արդեն էլեկտրոնային բատարեաների, որոնք պետք է օգտագործվեն ապագայի շուկայում, նախ ինքը էլեկտրական մեքենաների գնորդն է, աշխարհի թիվ 1, 70% այդ մեքենաների գնում է Չինաստանը սաղ առնում է, բոլոր տեղերից է առնում, ինչի պատճառով Տրամպը իրան տենց սև ոչխար է հանում, թե Եվրոպայում, թե Մերձավոր Արևելքում, Թուրքիայից է վռնդում ամեն տեղից, որ ինքը ոչ մի շուկայում չունենա դոստուպ այդ մեքենաները չառնի։ Գումարած դրան, Չինաստանը դարձել է լիթիումի, բատարեաների այդ մեքենաների շարժիչներ աշխատացնող բատարեաների թիվ 1 արտադրող արդյունաբերողը։ Ու հիմա դրա համար պետք է դիվերսիֆիկացվեն այս նավթից եւ գազից կախվածության մեջ գտնվող բոլոր այս համակարգերը, ամբողջովին պետք է լինեն արևմտյան շուկայական, նաև սպառողական համակարգերին ենթակա, որպեսզի Չինաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, նույն Մերձավոր Արևելքը, նույն Իրանը չկարողանան ունենան իրենց անկախ միջոցները, որոնք իրենք կարող են հայթայթել այդ ռեսուրսը իրենց պայմաններով, թեկուզ եւ թափանցիկ, առանց որևէ ահաբեկչական գործոնի ընդգրկմամբ, ժողովրդավար հասարակություններ ստեղծելով, չէ, Ռուսաստանը չի ուզում հելնի սաղորը սաղին գուլակ սարքի բան այդ կոմենկոմն, բայց իրանք այդ ձևով, եթե ապրեն ու վաճառեն ու չգիտեմ ինչ, իրանք կարողանան այդ ռեսուրսը իրանց մոտ ունենալ, տնօրինել։ Դրա համար Ամերիկայի Միացյալ Նահանգներին շատ է մտահոգում նաև, որ Ռուսաստանը կարողացավ իր ոսկու ռեզերվները բազմապատկել, դառնալ աշխարհի առաջին հնգյակում այդ առումով ապահովված երկիրը։ Ինքը նաև դարձել է ցորենի առաջին արտահանողը, թիվ 1 արտահանողը աշխարհի։ Սա ռեսուրսների կռիվ է։ Միշտ է մարդկությունը առհասարակ այս երկրագնդի վրա ապրելուց միայն պայքարել ռեսուրսի համար։ Հացի ջրի համար է պայքարում։ Ու դու եկել ես, ու ես մի փոքր տարածաշրջանում, ինչ որ սորոսի, ինչ որ ժողովրդավարության, ինչ որ հեքիաթներ եք պատմում, ինչ որ էմիսարներ եք ուղարկում, այս քո նույն ճառում դու ստեղ սկսում ես իրանց սպառնալ, որ տիպը դու կարաս իրանց ապակա, ինչ ասես, անկայունացնել, դու կարաս իրանց ստիպես, որ իրանք հուսահատեցնող ներքաղաքական մեծ բանի մեջ ընկնեն, չէ՞։ Մեծ տառապանքների մեջ ընկնեն, դու ես այտենց իրանց սպառնում։ Այդ ոնց ես անելու, տիպը որ իրանք սկսեցին քո վրա կամպրամատ հանել, դու էլ իրանց վրա ես կամպրամատ հանելու, դրա մասին չեն ասում, անում են։ Մանավանդ որ դու սաղ կյանքդ կամպրամատ գրած ոչի ես եղել, դու սաղ կյանքդ ինչ վաստակել ես, ինչ արել ես, հաշվեն որ դու այսօր այդ աթոռին նստած ես, սաղ կամպրամատներով աշխատելու հետևանքը, դու էդ ես։ Ու դու եթե ունեիր, դու կարայր անեիր։ Եթե քեզ ինչ-որ մեկը կողքիցդ է հուշում է, որ դու կարողանալու ես Ադրբեջանում ինչ-որ ներքաղաքական ապակայունացում անել այս կոմենկոմ,
Եթե ամերիկացիք են, իրենց մոտ այդքան է չի ստացվելու, կստացվի այնքանով, ինչքանով ստացվում է Թուրքիայում, Էրդողանի Թուրքիայում։ Բայց նույնիսկ այդ դեպքում, երբ որ փոխվի, եթե փոխվի Թուրքիայում կամ Ադրբեջանում ղեկավարություն, ռազմավարությունը չի փոխվելու, որովհետև այդ իմ նկարագրած ամբողջ այդ էներգետիկ գեոքաղաքական շարժերի ամբողջ կոնյունկտուրայում ռազմավարությունները երկրների առջև դրված, իրենց գոյաբանական խնդիրներից ելնելով, չեն փոխվելու։ Okay, դու ուզում ես գնամ մակում հեքիաթ պատմի, ինչքան պուպուշ բան այդ մակը, ինչքան պուպուշ հիմնադրույթներ ունեն, որ քո մարդու իրավունքները պետք է պաշտպանվեն, որովհետև դու աննախադեպ ժողովրդավար ես, դու աննախադեպ եսի ինչ ես արել։ No, միևնույնն է, Նոբելյան մրցանակի դափնին, նոմինացիան գնում է Պուտինին, գնում է ասենք Տիխանովսկայային, գնում է Տրամպին։ Դու ոչի ես, դու ոչ մի բան ես։ Դու մեր 5000-ամյա պատմությունը ոչ մի բանացրել ես աշխարհի աչքում, երբևէ ցեղասպանությունից չխոսելով, երբևէ Արցախի ինքնորոշման իրավունքից չխոսելով, երբևէ չերկրորդելով, որ Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում, ինչը շատ ավելի լեգիտիմ հայտարարություն է, քան գնաս Ստեփանակերտում հիստերիկի պես ղժղժած Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ, վերցնելով Լեոնիդ Ազգալդյանից այդ խոսքի ծանրությունը, այդ խոսքի արմատները, դրա նպատակը այդ ժամանակահատվածում արված, հա, այդ էլ քո վրա հագցնելով, ոնց որ Մոնտեի բինտը կապեցիր վրա, այդ Մոնտեի մորուքը տենց կպցրել ես ռոժիտ ֆրֆռում ես սաղորը փողոցներում, հիմա էլ է անում։ Ու դու դրա իրավունքը չունես։ Ու հիմա դու այդտեղ սկսում ես այս հեքիաթները որ դու իբր թե այդ ժողովրդավարական գործընթացները կարող ես բերել կպցնել ինչ որ տենց Ադրբեջանում եսի ինչեր անել։ Եթե կարաս արա, հուսահատացրու։ Եթե կարաս հուսահատացրու։ Բայց դու դա չես անում։ Որովհետև դու ասում ես, որ դու շարունակում ես մնալ կառուցողական։ Իսկ Ալիևին հրավիրում ես լինել, չգիտեմ ինչ, հրավիրում ես գալ կառուցողական դաշտ, ինքը երբեք չի եղել կառուցողական դաշտում։ Լիֆտը կառուցողական դաշտ չի, լիֆտը լիֆտ է կյանք, ուրիշ ոչ մի բան չկա։ Ու քո նման անասունի, այդ այնց պետական դավաճանի դեպքում ցանկացած նորմալ երկրի նորմալ ընդդիմություն այսօր փողոցում կանգնած կլիներ հանուն հայրենիքի։ Ասենք ես չեմ պատկերացնում Կիպրոսի ղեկավարը ասենց անասունություն արածելներ ու Կիպրոսի ժողովուրդը տունը նստածելներ կամ Իսրայելի ժողովուրդը։ Ես այդպես բան չեմ պատկերացնում, ես չեմ պատկերացնում ընդդիմություն, որը պրոստը ստատուս կգրեր ու կհելներ տներով, կամ էլ կգներ հարցազրույցներ տալու իրանց սրտի ալիքներում։ Եթե մեզ հայրենիք է պետք, հայրենիքը այս ձևով դավաճանել են։ Ուստեղ մենակ Ալիևի խոսքը չի։ Հիմա անդրադառնամ երրորդ կետին ու դրանից հետո ձեզ բայ-բայ ասեմ։ Դուք հիշում եք, չէ, որ մի հատ այսպես հանգամանալի ձևով, լայվով բացատրել են, որ Ադրբեջանը եւ Թուրքիան ստեղծում են միացյալ մեդիա հարթակ, որը իմенно զբաղվելու է քաղաքական ագիտացիայով, հատկապես շատ ընդգծված ձևով, հակահայկական նյութերով, հատկապես Արցախյան հիմնախնդրի շուրջ, Սփյուռքի պահանջատիրության խնդիրների շուրջ եւ Հայաստանի այսպես կոչված ագրեսիվ պահվածքի շուրջ։ Այս ուտեչկայից բացի հակին ազում։ Այսօր մենք նաև տեսանք իզուրել փակեցի կոմպյուտերս, հեսա բացեմ, ձեր համար սիրում կարդամ։ Գրեթե նույն այսպես հատվածում, ժամանակահատվածում տպագրվել են մի հոդված Daily Sabah Էրդողանի թերթում, որտեղ ներկայացվում է այսպես կոչված կամպրոմատ Իրաքում Հայաստանի Հանրապետության դեսպանի դեմ, Հրաչյա Փոլադյանի դեմ, որտեղ ներկայացվում է, որ Հայաստանը քուրդ ահաբեկիչների է փոխադրել օկուպացված տարածքներ, իրենք ամբողջ Ղարաբաղը նկատի ունեն, որպեսզի զորավարժություններ անցկացնեն միացյալ ուժերով ընդդեմ Ադրբեջանի։ Այստեղ նշված է այս հոդվածում ահաբեկիչները, քուրդ ահաբեկիչներ, ովքեր մեծ փորձություն ճանապարհներ են անցել Իրաքում եւ Սիրիայում, տեղափոխվել են Ադրբեջանի Նագորնո-Ղարաբաղ տարածքը, որը գրավված է Հայաստանի կողմից, եւ այդ քրդական զորամիավորումները հայկական զորքերի հետ միասին զորավարժություններ են անցկացրել Ադրբեջանի դեմ հարձակման սցենարով։
ահաբեկիչները պետք է նաև տեղի հայկական զորամիավորումներին սովորեցնեն սաբոտաժի ռեյդեր իրականացնելու եւ պայթուցիկ սարքեր պատրաստելու ուղղությամբ, sense տրեյնինգ են անելու։ Յենի Շաֆակն է գրում, հա, ու հետո գրվում է, որ Հայաստանի դեսպանը Իրաքում Հրաչյա Փոլադյանը կապնվել է YPG PKK ահաբեկիչների հետ Սիրիայում եւ Իրաքում եւ նրանց համոզել է գնալ Լեռնային Ղարաբաղ զորավարժությունների։ Դեսպանին հաջողվել է համաձայնություն կնքել Հյուսիսային Իրաքի Քուրդիստանի հայրենասիրական միություն կազմակերպության հետ, որի ղեկավարը Թալիբանի ընտանիքն է, որպեսզի նրանք ահաբեկիչներ տեղափոխեն Իրաքից Հայաստան։ Այստեղ նշվում է, որ ահաբեկիչները տարբեր ճանապարհներով կարողացել են գալ հասնել Արցախ, ընդ որում օգտագործվել է նաև Իրանի տարածքը որպես տրանզիտային երկիր։ Ճանապարհներից մեկը ներգրավում է Իրաքի Սուլեյմանիայից Սաբիս ճանապարհը, որտեղից հետո գնացել են Իրանի Քերմանշահ։ Մեկ այլ խումբ էլ Իրաքում գտնվող Քանդիլ լեռից Իրանի Ուրմիայով մտել է Նագորնո Ղարաբաղ։ Այստեղ Իրանի հարցն էլ է հետաքրքիր ձևով գալիս։ Ուրեմն մի հատ այտենց պրոֆեսոր կա, անունը Այգուն Աթարա, Աթար բառի հետ համաձայն եմ, ինքը ղեկավարում է Թուրքիա-Ադրբեջան ընկերության եւ միասնականության հիմնադրամը։ Սա էլ բացատրել է, որ Ֆրանսիան եւս ներգրաված է այս գործարքում, որպեսզի քուրդ զինյալներ գնան մտնեն Հայաստան, ու ասում է, որ Ֆրանսիայում մի այդպիսի հայկական կենտրոն է ստեղծված հատուկ քուրդ ահաբեկիչներ արձանագրելու համար։ Միևնույն ժամանակ Ստամբուլի Ադրբեջանի մշակութային տան ասոցիացիայի ղեկավար Հիկմետ Էլփը բացատրել է, որ քրդերը պատրաստվում են բնակություն հաստատել Լեռնային Ղարաբաղում եւ որ Հայաստանի վարչակազմը փորձում է այդպիսով փոփոխություններ մտցնել իր ժողովրդագրական խնդիրները հոգալու համար, այդ քրդերին նաև համալրելով Լիբանանից բերված հայերով։ Տեսնում եք, չէ՞, արդեն էլի անուններ է նշվում է Իրաքում Հայաստանի դեսպանը, բերվում հանցակից է դարձվում նաև այսպես Ֆրանսիայի հայկական համայնքը եւ այլն, շատ գործոններ։ Այսինքն ադրբեջանական մամուլում է գրվում, էլի այսօր էլ է գրվել, որ քրդերը գալիս են, ապրում են մեր մոտ։ Okay, Ազատ Ադամյանին մեկը տասեք, որ ես Իրանից նեղացած չեմ, ես լայվ եմ անում։ Ազատ ջան, մեկ նայեք լայվերս, այտենց էլի։ Երբ որ լայվ եմ անում, այդ ժամանակ նայեք, ոչ թե որ անեմ պրծնեմ, հետո եք նայում, որ անունները չերևա, այտենց։ В общем, ու ասում է, այդպես անելով Հայաստանը փորձում է պատերազմ սկսել Ադրբեջանի հետ եւ զինել զինյալների Ղարաբաղում կամ տրեյնինգ անել իրանց, իսկ ահաբեկչական կազմակերպություններն էլ կկարողանան իրենց համար նոր ֆրոնտներ բացել եւ հարձակումներ գործել Թուրքիայի դեմ Հայաստանի եւ Վրաստանի տարածքներից, բա այսօր էլ մենք իմանում ենք, որ Վրաստանի արտգործնախարարը հայտարարություն է արել, որ հանդիպելու է Ադրբեջանի արտգործնախարարի հետ, որպեսզի այն Դավիթ Գուրեջի монастырի սահմանի վրա իրենք բանանեն, կարողանան ինչ-որ sense համաձայնության գալ, իբրև թե սահմանը հաստատագրելու կապակցությամբ։ Բայց Նիկոլ Փաշինյան ջան, քանի որ դու հակառուսական գիծ քաշեցիր, քանի որ դու քո ամբողջ իշխանության գալը սարքեցիր Սերժ Սարգսյան մերժելու, ՀՀԿ-ին մերժելու, Հույդային որակազրկելու եւ այլն մեծ արշավ, դու դրանով ամբողջովին որակազրկեցիր մեր քաղաքական էլիտայի բոլոր ձեռքբերումները, որոնց քո, ասեմ, աղվեսի դունչի չի հասնում այդ կոմպլիմենտը, դու դեռ չգիտես, որ կա տենց խաղող։ Դու միշտ, դու էլ, Լևոնն էլ,
միշտ հավատացել եք ավելի շատ Թուրքին։ Դուք ավելի շատ պատրաստ եք եղել բանակցելու Թուրքի հետ։ Սա է խնդիրը։ Դրա համար ձեր համար թե սորոսականները, թե ձեր այդ, չգիտեմ, Եվրոպամ այդ, չգիտեմ ինչերը, թե խզմալները, թե ձեր ահաբեկիչ սեֆիլները, գրողու սև ջանդամները միշտ ձեր սրտին ավելի հարազատ են եղել, քան իսկապես մեր հողերը ազատագրած մարդիկ։ Ու մենք հիմա թուրք-ադրբեջանական միասնական մեդիա դաշտի թիրախում են գտնվում որպես ազգ, թե Սփյուռքը, որտեղ ասում են արդեն Ֆրանսիայի հայ համայնքը տերորիստները հավաքագրում, թե Հայաստանը, որտեղ քո նման անասունին են այսպես դաղում, ցավում ես, մռմռում ես, եւ նաեւ Արցախը։ Բոլորիս դեմ միևնույն ժամանակ ես մի հոդվածն է կարդացած չես լինի EU Reporter-ը անմիջապես նույն օրը, հա, ասենք գրում է Daily Sabah-ը թուրքական, դրանից մի ժամ հետո հրապարակվում է այս հետաքրքիր նյութը։ James Wilson կոչեցյալի կողմից Բրյուսելում զետեղված ասում է քրդական PKK-ի ներգրավումը Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտում սպառնալիք է դառնալու եվրոպական անվտանգությանը։ Հասկանում ես։ Այն Տավուշյան դիվերսիան, որ իրականացրեցին, ու հիմա նույնիսկ ռուս մասնագիտացված ռազմական փորձագետներն են ասում, որ Թուրքիան նույն ձևով սադրանք է իրականացնելու Հայաստանի սահմանից, Նախիջևանի կողմից, ռեյդեր են իրականացնելու սադրանքներ, սցենար, որի մասին ես շատ վաղուց եմ խոսել, Սիրիայի Իդլիբի եւ Սիրիայի հյուսիս-արևելքի ժամանակ Թուրքիայի կատարած հարձակման նախադրյալները մանրամասն շիվարշիվ, տերևարտերև, բոլորը բացատրելով։ Ինչպես որ Սիրիային որակազրկեցին, սարքեցին ահաբեկիչ պետություն ինֆորմացիոն դաշտում, հետո էլ անցան այսպես բսկտելուն, նույնը մեր հետ են անելու։ Ու ռուսը պարտավորված չի գա քո հետույքը ազատի, հասկանում ես, ինքը քո հետույքի համար չի անելու։ Ռուսը ինչպես որ Սիրիայում, ամերիկացին եւս ինչպես որ Սիրիայում 2 շաբաթ սպասեց, հետո նոր տեղից շարժվեց, իսկ այդ ընթացքում քուրդ ազգաբնակչության 97.3%-ը տեղահանվեց կամ կոտորվեց, այդ նույնը կարա մեր գլխին գա, որտեվ դու պադոշավարի նստել ես ու հրաժարական չես տալիս, որտեվ ընդդիմությունը պադոշավարի քեզնից հրաժարականը չի պահանջում, ինքը հələ սառասնյակ աշխատացնում, խաղացնում, տիպը օй, այս ինչը մանդատը վայր դրեց, օй ադրբեջանական պրեսան այս սորոսականի մասին է խոսում, օй չգիտեմ ինչ, օй Արայիկ Հարությունյանը, օй ինչի Զոհրաբ Մնացականյանը չի պատասխանում, հա ես այսօր կարդացել եմ արտգործ նախարարության հայտարարությունը Ալիևի հայտարարություններին, բայց ոչինչ որ արտգործ նախարարությունը 2 ձեռով կապած, 2 ոտով կապած, այդ ձեր պլասկաստոպ անասունին գերի է ընկած, ինչ պետք է ասեն։ Կամ արտգործ նախարարությունը կարա ինչ-որ հայտարարություն անի, որը Նիկոլի վարած քաղաքական գծից դուրս է գտնվում։ Այդ դուք այդ տեսակ ընդդիմություն եք, որ ես ոնց ասեմ, տակի վիշի знать надо, ձեզ պետք է այս բաները բացատրել։ Ու որ տենց Զորաբ Մնացականյանի հասցեին, այն մյուսի հասցեին տենց բաներ գրում եք, դրանից ինչ։ Արսեն Թորոսյանը կամահրանքով դուրս է քշել երկրից Pfizer-ին։ Արայիկ Հարությունյանը ներմուծել է հայկական դպրոցներ, փոքր տարիքից, փոքրահասակ տարիքից երեխաներին, դեռահասներին, չգիտեմ ինչերին, սեռական դաստիարակության եսի մինչերը։ Այդ բոլորը մեկ հասցեատեր ունեն, դա Նիկոլ Փաշինյան, որը բերել է այս վիճակի, որ Բրյուսելում հեսա PKK involvement խնդրեմ։ EU Reporter-ն ասա, սա բոլոր Բրյուսելի ոնց ասեմ, ինչքան դեսպանատներ կան, ինչքան լոբիստներ կան, ով որ զբաղվում է Կենտրոնական Ասիա Մերձավոր Արևելք Ռուսաստանով, այս հոդվածը ընկնում է իրանց դեսքին այսօր, ու ասում է, որ Հայաստանում քրդական էլեմենտի արկայությունը վտանգ է հանդիսանում եվրոպական անվտանգությանը, սպառնում է եվրոպական անվտանգությանը։ Եվրոպական անվտանգությունը դա մի բան է, որը այդ հարավկովկասյան գազի եւ նավթի խողովակներն են։ Եվ մեզ մեղադրում են, որ մենք այդ տրուբեքը ուզում ենք խփենք սատկացնենք։ Դրա համար մենք այտենց բաներ ենք անում, այտենց երեք սիրուն քնած էր հայ խաղաղ ժողովուրդը,
Պրոստը գոյատևել է ուզում է ինքը հայ մնա, իրան ոչ մեկ չկպնի, իրա սևրը իրան տան, յանները քաշեն, պարզվում է մենք եվրոպական տենց համակարգին վտանգ ենք հանդիսանում։ Այս EU reporter-ը, ոնց ասեմ, անգլո-գերմանական լոբիի բան է, էլի։ Այսինքն հարց լուծող տղեկի պորտալ է սա, այնց սիրուն սեթևետող ֆրանսիացի քինը չի, կամ ես մի երկու թիքյա բանասողի սպանացի իտալացիքի ու հետ քաշվեն։ Շատ Հունաստանը վեր կկենա, հունական ամբողջ պրեսայում գնաց, որ ոչ ընդհակառակը սիրիացի վարձկաններ են, գտնվում են Ադրբեջանի տարածքում, չվերտները, մվերտները, այդ սաղ դրված է։ Բայց Հունաստանն էլ է մենակ։ Հիմա դուք որպես ընդդիմություն ինչ չեք ուզում, որ Նիկոլը հենց այս գիշեր հրաժարական տա։ Ինչ չեք պահանջում։ Ինչով եք զբաղված։ Ինչ եք կալանքից վախենում, ինչից եք վախենում դուք։ Չգիտեմ, դուք այտենց արխային եք Երևանում, ես սենց խոնարհվում եմ ձեր արխայնության առաջ, որովհետև ինձ թվում է թուրքը ոչ ձեր հոկտեմբերի 8-ն է նայում, ոչ ձեր կոկոլին է նայում, ոչ մի բան։ Այն ինչը որ ինքը նպատակ էր դրել 2016-ի ապրիլյանից հետո, այն է մեր եռամիասնությունը խախտել, Վիեննայի Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները զիբիլի վետրո գցել, Թուրքիային բերել դարձնել բանակցող կողմ, դրանով ապահովելով Անդրկովկասում ոտքի տեղ, որը ինքը ընդառաջ գնալով 2023 թվականի Լոզանի համաձայնագրի վերանայմանը նստելու է բանակցության սեղանի շուրջ Հայաստանի, Արցախի, Նախիջևանի տարածքների գծով ասելիք ունենալու։ Իմ կարծիքով սրանք ոնց մեր պետության վերջն է, էլի։ Ես նայում եմ ոնց է իմ պետությունը բարձնում։ Ոտակ։ Իսկ դուք այտենց այս ինչը մանդատը վայր դրեց, հեսա կգնամ, չգիտեմ որտեղից կխոսամ։ Դուք պետք է այսօր փողոցում ելնեք, երեխեք ջան, եռագույններով, հայեր միացեք հայերով, բոլորով միասին։ Ոչ մի հայ չի կարա տունը նստի, երբ որ թուրքը պատմում է ոնց է գալու քեզ սպանի։ Ոնց է քո գլխին սարքել ինքը։ Ինքը քեզ արդեն պառակտել է, ինքը արդեն որակազրկել է, ինքը արդեն վարձկաներին բերել լցրել է, ինքը արդեն մեր սահմանի վրա զորավարժությունները տանկային եւ հրթիռային իրականացնում, տեղյակ եք։ Ինքը հարձակվելու է, ինքը այսօր էլի լի է հայտարարություն արել Ալիևը։ Աշխարհազորը որ կազմում եք, դա իմ դեմ հարձակման համար է, այդ իսկ պատճառով պատրաստվեք գալիս ենք։ Հիմա թե կոկոլը ինչ էշություններ է դուս տալիս, կամ Արցախում են երկու սապոնները ում են սապոնվում ինչ ուղությամբ, այդ արդեն էական չի։ Այն ազգը, որը չի կարում տեր լինել իր հաղթանակին, ինքը չի կարա պետություն ունենա։ Պետությունները կերտվում են, երբ որ դու կարողանում ես միջազգային բոլոր օղակներում ֆիքսել քո հաղթանակները։ Եթե դու քո հաղթանակին տեր չես, դրա համար է Ռուսաստանի Դաշնությունը այսօր հիշեցնում նացիստական Գերմանիայի դեմ հաղթանակ տարածը ես եմ, այսինչի ես եմ, հա։ Եղած տեղից է ասում, որտեվ եթե դու քո հաղթանակին որբ ես թողնում, նշանակում է քո պետությունը այդ հաղթանակների կոնգլոմերատից է բաղկացած։ Դու քո հաղթանակ գցում ես այս կողմ, այս մեկն է հանեցիր, գցեցիր այն կողմ, այն մեկն է հանեցիր, գցեցիր այն կողմ։ Դու մնում ես առանց դրա։ Դու չունես հաղթանակներ, դու չունես հերոսներ, դու չունես հերոսապատումներ, դու չունես պետություն, դու չունես պատմություն։ Դու որբ ես։ Դուք ստատուս գրեք ու որբացեք, because ոնց ասեմ, պատահական էլ չի էլի, որ Նիկոլն է եկել իշխանության։ Իրար նման եք էլի ստացվում է։ Իրա ղժղժը հավասարազոր է ձեր լռությանը։ Նույն բևեռներն եք ստացվում է։ Ու եթե հոկտեմբերի 1-ին ձեզ չտեսանք փողոցում, դուք ընդդիմություն չեք, դուք չընդդիմություն եք։ Այսքանը, ով ոնց ուզում է, թող մտածի ասածիս մասին, ես նեղացած չեմ, ես գտնում եմ, որ երբ որ քաղաքում ցույց է, ու քո Ղարաբաղին կպնում են, ու դու իսկականից չես ուզում Ղարաբաղիդ կպնեն, ու դու ջահել եկե տղա ես, դու պետք է հելնես փողոցում կանգնես, ու դու պետք է ասես հանուն հայրենիքի մայց վաշու։ Ու դու դաժե եթե վերջին հոգին մնացած ելնես, դու դա պետք է անես։ Ոչ թե ինձ հեռախոսով ինչ որ հեքիաթներ պատմեք, վիճակագրությունը էսա ցույց տալիս, դեռևս Նիկոլին այսքանն են support անում, այնքանը չգիտեմ ինչա, այս ժողովուրդը սենց պետք է լինի, no։
Եթե դուք վարձկան չեք, եթե դուք ձեր գլխներին ինչ-որ մեկը փող տալով չի, որ դուք այդպես շոյվում հելնում խոսում եք, հելեք փողոց։ Հելեք փողոց։ Ում մոտ տենում եմ ձեր ստատուսներում, զորապը թոսես չխոսա, Արայիկը էսա, ինչը էնա։ Այդ Հավայի сказки про белого бычка։ Ոչ մի բան եք դուք։ Նշանակում է դուք եք Նիկոլի հետ համագործակցում։ Նիկոլի հետ համագործակցում ես, ուրեմն Թուրքի հետ դու սենց դաստա ես ընկել։ Այդ է նշանակում իմ համար։ Ու անձնական չի ես բազարը, որ ես այսօր նեղանամ, վաղը բարիշեմ։ No, հայրենիքը մի տեսակ է։ Հայրենիքի դեմ կանգնած սպառնալիքը մի տեսակ է, ինքը ակնհայտ է, ինքը կոնկրետ հասցեատեր ունի, ինքը կոնկրետ սցենար ունի, ինքը կոնկրետ գործելու քարտեզ ունի։ Ինքը գալիս է, ինքը քեզ չի նայում, ինձ է չի նայում։ Ու հայը լինի Հունաստանում, Կիպրոսում, Ֆրանսիայում, Եգիպտոսում, Իրաքում, Սիրիայում, Իրանում, Ռուսաստանում, Ադրբեջանում, Վրաստանում, որտեղ ուզում է հայը լինի, ինքը այսօր այսպես թիրախում է, ու այդ դու անդիմություն ես, ու Աստված քեզ տվել է այդ լինելու շնորհը, ու դու այդտեղ ես, դու ինչի ես տունը, դու ինչի ես հեռուստատեսային ստուդիայում նստած, դու ինչի ես հեռախոսների վրա կռուտիկները լնում ու քո օֆիսը ցույց տալիս աշխարհին, դու պետք է դուրս գաս փողոց։ Ու դու փողոցի վզից պետք է բռնես, պետք է ասես, այս փողոցը իմն է, ես եմ Երևանի տղան, այս իմն է, այս երկիրը իմն է, արա։ Դու եթե հացադուլ ես անում, որ Ռուսաստան գնաս, ես կուտիրում մերը, իմ հացադուլը Արցախի մասին է, Հայաստանի մասին է։ Արա ոնց որ հայրենիքի ֆայլերը ուղեղներում ջնջած լնեն։ Այն որ ուզում ես նորմալ լայվ անես, պրոստը անալիտիկան անես, յանդ քաշես, 10 ձեռները բանալիներ են։ Բանալիները առին նստել եք, դուրը վախում եք բացեք։ Կարող է դրան հետևից Նիկոլը դուզ գա ինչ անի ձեզ, կալանավորի տենում եմ, մարդկանց տեսնում եմ, դատարանի դալիճի արջևից, մարդկանց պրճոկելով շորերը, բաները, քոսոտացուցը զզվան ոստիկանները իրանց պահվածքով, բայց այդ հայրենիքը գնալու է սաղից, ոստիկանից էլ, դիմակ հակնողից էլ, դիմակ չհակնողից էլ, վակցինաներից վախեցողից, վակցինաներից չվախեցողից, սաղիցդ իրանց համար պրոստը հայ եք, հայը պետք է ջնջվի, որ թուրքը ապրի, ոչ չեք հասկանում։ Ասենք սրա համար լայվ պետք է լինի, որ բացատրվի, ու դուք թաքուն գլազոկից նայեք, յանում այս բաները չեք հասկանում, կակովը չորտ է դուք ընդդիմություն եք, եթե դուք այսօր այս կարդալուց հետո ձեր մազերը բիզբիզ չի կանգնել, կամ դուք վատ չեք զգում, սեպտեմբերի 21-ին Ալիևի ռոլիկը մակի ճառի դրած ա եղել YouTube-ում, հենց այն պահից, որ սկսում է որպես Ադրբեջանի ղեկավար խոսել, 3 րոպեի մեջ 10 հատ Հայաստանն է ասում, դուք ձեզից չեք ամաչում, դուք առավոտը որ հայլու մեջ նայում եք, ընդդիմադիրը որտեղ է գնում գործի, որտեղ ընդդիմադիրը գնում գործի, օֆիս թե փողոց այս դեպքում, դուք Իսրայելի ցույցերը տեսել եք, հələ մի հատ փորձ էր ստեղի իշխանությունը Թուրքի հետ գնար գործարքի, հələ մի հատ փորձ էր, դիմակ, միմակ, շմիմակ կամ Կիպրոսը, սաղորը հեռախոսների վրա, զանգեն Պոմպեոին, զանգեն Պուտինին, հանդիպումներ կազմակերպեն, Լավրովը գա գնա, չգիտեմ ինչ, այդ հոկտեմբերի 8-ին էլ Միշուստինը որ գալու է ԵԱՏՄ շրջանակներում, վախում եք դուզ գաք փողոց, արա, հոկտեմբերի 1-ին հանրահավաք, ռեֆորմիստներն են կազմակերպում, 6:30 Իրիկունը Մատենադարանի մոտ, ով ռտե չի, դուք ընդդիմություն չեք, ու ես ձեզնից չեմ նեղանում, դուք չեսնի եղեք պրոստը, ասեք ձեր խաղը էս է, որովհետև տենում ենք մենք այդ խաղը, ու հոտ է գալիս այդ խաղից, ու զզվելի հոտ է գալիս, ու ես չեմ ուզում պատմության էջի են գրքի են էջում լնեմ, որտեղ դու կտան շուլերության պտնց ոնց ասեմ, շուստրի գաստրալյորներ եք, պրոստը սիրուն ստատուսներ եք գրում, Երևանում լնես ու փողոց դուշ չգաս, այդ վապշե էլի, այդ ունիկալ երևույթ է, ու 100 հատ պատճառ տաս, թե ինչի դու փողոցում չես, չի անցնում, կամ ասես ես այս կուսակցությունից եմ այն մեկի ցույցին չեմ գնում, ես այս եմ, ես այն մեկի չեմ, մի գնացեք, Թուրքի համար դուք մեկ եք, Թուրքին այսօր կանգնացնելու մի միջոց կա, որ մի բռունցք, բոլորը Նիկոլին հեռացնում են ու ասում են մի բան, ես ուզում եմ Հայաստան, Արցախ, Սփյուռք իմ պահանջատիրությունը, վсё, ուրիշ բան պետք չի, մնացածը Հավայի շուխուռա, այսքան բան, ես ձեզ մաղթում եմ լավ երեկո, ես մենակ լայվ դուրս կգամ, երբ որ գեոքաղաքական լուրջ բաներ կան, զարգացումներ, այդ զարգացումները լինելու են,
ուզեք, չուզեք, փողոց դուրս գաք, չգաք, չգիտեմ ինչ, այդ ժամանակ, в общем, դուրս կգամ, ում էլ հետաքրքիր է իմ ասածները, տեղս գիտեք։ Շատ մերսի ձեզ, հաջողություն ձեզ մաղթում եմ, այտենց էլի, լավ տրամադրություն բոլի մենի։